Բարի երեկո մեր հարգելի մասնակիցներ, բարի գալուստ Էդո Արմենիայի հերթական զումախմություն, այս մեր զումախմությունը տոնական է, մենք կարծես մեր մոտ արդեն ավանդություն է դարձել, արդեն երկրորդ տարին է, հրավիրում ենք Էդո Արմենիայի զումախմությանը այն մասնակիցներին, ովքեր ստացել են տարվա լավագույն ուսուցիչ, տարվա լավագույն նախագիծ կրթական կամ ծրագիր մրցանակը։ Թեպետ, հյուրընկալել ենք այս տարի 2021 թվականին այդ պատվին արժանացած ուսուցիչներին, բայց էլի եմ կրկնում, մենք պատրաստ ենք լսել նաև մյուս ուսուցիչներին, քանի որ փորձի փոխանակումը շատ կարևոր է։ Մենք կարող ենք մեր երկիրը զարգացնել միայն, եթե կարողանանք փորձի փոխանակում իրականացնել։ Տեսնենք ինչի համար են այս ուսուցիչները ստացել այսպիսի պարգևներ, մրցանակներ։ Եթե ստացել են, ուրեմն նրանց կատարած աշխատանքը շատ կարևոր է և կարծում մենք էլ կարող ենք կիրառել։ Այսօր առաջին եք սկսենք, ուրեմն, Սիրինե Կոսյանից, Սիրինե ջան, սիրով ձեզ եմ հանձնում հարթակը, խնդրել եմ և ներկայանաք, և ասեք, որտեղ եք աշխատում, հետո արդեն ներկայացնեք ձեր ծրագիրը, հետո կշարունակենք։ Շնորհակալություն, ողջույն բոլորին, Էդո Արմենիայի հարթակում արդեն բոլորս դարձել ենք հարազատներ, բոլորս արդեն իրար ճանաչում ենք, ներկայանամ միայն երևի մի քանիսի համար, որոնք դեռ այս ընտանիքի անդամ չեն, նոր են միանում մեզ։ Բոլորս այստեղ իրար ճանաչում ենք, ես Սիրինե Կոսյանն եմ, աշխատում եմ Երևանի Ալեքսանդր Բլոկի անվան ԹԻՎԱ 22 դպրոցում, աշխարհագրության ուսուցչուհի, բնագիտական մասնախմբի նախագահ, 25 տարվա աշխատանքային փորձով։ Բացի իմ աշխատանքը, համագործակցում եմ նաև ՄԱԿ-ի և զարգացման ծրագրի մասնաճյուղի հետ և ՅՈՒՆԻՍԵՖ-ի հետ, էլի կրթական ծրագրերում, և փորձում եմ ստեղծել, օգնել մեր ուսուցիչներին տարբեր և բնագիտական և հասարակական այլ բնագավառներում կրթությունը կայացնելու համար, քանի որ աշխարհագրություն առարկան և բնագիտականը և հասարակական, ինքը միավորում է այդ երկու հզոր փաթեթները, կրթական այդպես ասեմ, երկու բաժնում է մեր առարկայի մասնագետները իրենց շատ լավ են զգում։ Այսօր ես կներկայացնեմ իմ ծրագիրը, որին էլի այստեղ տեսնում եմ մասնակիցներ, որոնք արդեն ծանոթ են կլիմայական արդյեք ծրագիրը, հիմա ես պկիսեմ շղսահիկը շարով, որի վերապատրաստմանը մասնակցել են այստեղ մասնակիցներ, կա գտնվող մի շարք ուսուցիչներ, ծրագիրը մենք նախարարությանը ներկայացրել ենք երկու մասնակիցներով, իմ գործընկեր Արմինե Արշակյանի հետ միասին, որի մեջ ենք արդեն 4 տարի, և հիմա ներկայացնեմ էկրանը, սկզբից չենք պատկերացնում, որ սա էլ կարելի է ներկայացնել, ուղղակի մեր աշխատանքը անում ենք, ուղղակի իմ լավ ընկերներից մեկը խորհուրդ տվեց, ասեց, ինչի՞ չեք ներկայացնում, թե որ կարելի է ներկայացնել որպես ծրագիր, ներկայացրեցինք ու ստացանք, շնորհակալ եմ և մեր այդ գործընկերոջը և նախարարությանը, որ գնահատեց, բայց ասեմ, որ մենք համագործակցում ենք նաև ՄԱԿ-ի զարգացման ծրագիր, այս ծրագրի սահմաններում համագործակցում են նախարարության հետ, այսինքն իրենք իսկ մասնակիցն են եղել այս ծրագրի։ Թեման այսպիսին էր, ծրագրի կլիմայի փոփոխության վերաբերյալ կրթական և իրազեկվածության բարձրացման կլիմայական արգելք ծրագրի ներդրումը ՀՀ հանրապետական դպրոցներում։ Սիրելիներս, գիտենք, որ կլիմայի փոփոխությունը ողջ աշխարհում արդեն մեծ գլոբալ հիմնախնդրի է վերածված, և այն տարեստարի դառնում է ավելի վտանգավոր ու անկանխատեսելի, և այն արդեն սկսել է հուզել մոլորակի ողջ ազգաբնակչությանը, եթե ժամանակին այդ թեմայի շուրջ խոսում էին գիտնականները, բայց այսօր արդեն դրա շուրջը խոսում է և բիզնես, խոսում են և բիզնես շրջանակներում, և քաղաքական մակարդակներում, և անհատական մակարդակներում, որտեղ դա արդեն շոշափելի է դարձել բոլորիս կողմից, բոլորս ենք արդեն մեր մաշկի վրա դա զգում։
Եվ այսօր արդեն այն դարձել է խիստ արդիական, որպեսզի մտնում է քրթական ծրագրեր, եւ երեխաները դպրոցական նստարանից տեղեկացված լինեն այդ թեմայի վերաբերյալ, այդ թեմային, եւ արդեն այս համատեքստում մեծ ուսուցչի եւ դպրոցի դերը, որպեսզի կարողանան այն հասանելի դարձնել, հատկապես որ մեր չափորոշիչներում չկա այդ թեմայի վերաբերող որևիցե մեր քրթական ծրագրերին չկա ընդհանրապես կլիմայի գլոբալ փոփոխությունը, եւ ինչու կարևորեցինք այս ծրագիրը, որպեսզի կարողանանք ցուցիչների օգնությամբ ներառել մեր քրթական համակարգ, մեր դպրոցական ծրագրեր. Ես հիմա փոքրացնեմ երևի Սեդա ջան, որովհետեւ չի թերթում իմ համակարգի չէ այս ֆորմատով։ Հաջորդ սլայդը չի թերթում։ Ես երևի այս տեքստ, այս իվարկյան փոքր ձևով աշխատեմ, ինքը չթերթեց։ Խնդիր չէ։ Նորից ավա։ Մայքրոֆոն։ Չէ։ Չի թերթում։ Քանի որ այն բացակայում է քրթական ծրագրերում, այս տեխնիկական խնդիրը ունեմ, քանի որ այն չկա, մենք փորձում ենք այլ առարկաների շրջանակներում փորձել այս թեման շոշափել, որպեսզի մեր երեխաները տեղեկացված լինեն, որն է այս ծրագրի նախ մի փոքր ներկայացնեմ այդ ծրագիրը։ Այստեղ կարող եմ էկրանը մտածնել մի փոքր այս ձևով։ Երևի ավելի տեսանելի է, չէ՞։ 2014 թվականից Ռուսաստանում մշակվել է դպրոցականների համար կլիմայի փոփոխության վերաբերյալ քրթական և իրազեկության բարձրացման կլիմայական արխիվ ծրագիրը, որը նպատակ է ունեցել բարձրացնել ցողողների իրազեկվածությունը կլիմայի փոփոխության նրբացության վերաբերյալ։ Սա մի ուսումնական նյութերի հավաքածու է նվիրված կլիմայի փոփոխությանը։ Արխիվը ինքը մի արխիվ է, որի մեջ կան և գիրք, հանրագիտարան, այսպես ասած ձեռնարկը, և պաստառներ, և քարտեզ, և վիկտորին ավարելու համար քարտեզ։ Կլիմայական արխիվ ծրագիրը Հայաստանում մեկնարկել 2017 թվականից ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ սերտ համագործակցությամբ։ Նպատակներն են ծրագրի իրականացման արդյունավետության սահմանված նպատակների, խնդիրների և ակնկալվող արդյունքների կանոնավոր գնահատում, գնահատել ծրագրի դրական ազդեցությունը մարդու ածխածնային հետքի նվազացնելու հետ կապված, դա լինի տնային տնտեսությունների մակարդակով, դպրոցական մակարդակով և համայնքների մակարդակով, ձևավորել աճող սերնդի մեջ բնապահպանական մշակույթ, դասերակել բնության նկատմամբ խնայողական վերաբերմունք և բնական պաշարների պատասխանատու սպառման վարքագիծ, օգնել ուսուցիչներին պատրաստել և անցկացնել դասեր, որոնք անմիջականորեն և անուղղակի կերպով կապված կլինեն կլիմայի փոփոխության հետ, իրականացնել նախագծային աշխատանքներ, մրցույթներ, վիկտորինաներ և սովորողներին տալ գիտելիքներ շրջակա աշխարհի և դրա վրա մարդու գործունեության ազդեցության մասին, օգնել իրականացնել կլիմայի փոփոխության մեղման և հարմարվողականության միջոցառումներ, զարգացնել սովորողների մոտ մի շարք կարողունակություններ։ 2018 թվականին ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կլիմայի փոփոխության վերաբերյալ իրազեկվածության բարձրացման նպատակով Հայաստանում տեղի ունեցավ առաջին հանդիպում վերապատրաստման, որից հետո անցկացվեց միջազգային մեծ սեմինար, որին մասնակցեցին մի շարք երկրներ, որոնց շարքում էին եկենտրոնական Ասիա երկրները և արևելյան երկրներից մի շարք երկրներ, որոնք ընդունել են կլիմայական արգելք այս նախագիծը տեղայնացնելու իրենց երկրում։ Հետագայում մենք այդ վերապատրաստված մասնագետներով ծանոթացրեցին գործիքաշարին մեր դպրոցի հատկապես բնագիտական մասնախմբի մասնագետների։ Հետագայում աշխատեցինք աշակերտների հետ, առանց ձեռնարկ ունենալու,
Եվ կարողացանք մասնակցել կլիմայական արգելք մրցույթին, որ անցկացվեց 2019 թվականի մարտին, որի հիմնական անվանակարգերն էին ածխածնի հետքի կրճատում եւ կլիմայի փոփոխությունը ջրային ռեսուրսներ, մասնակից 15 նախագծերը յուրաքանչյուրը յուրովին փայլ ուներ եւ մենք մեր առաջ եւս մեկ անգամ բացահայտեցինք մեր տաղանդավոր բալիկներին, թե ինչերի են ընդունակ նրանք, ինչ մտքերի, ինչ մտահղացումների եւ նրանց իրականացման։ Հաջորդը հաղթող երեք, առաջի երեք անվանակարգերում տեղ զբաղեցրածները մեկնեցին Ալմատի եւ այնտեղ նույնպես առաջատար հորիզոնականներն են մերոնց զբաղեցրել, որով նույնպես մեծ հպարտություն ենք ապրել։ Այնուհետև տարբեր ձևաչափերով վերապատրաստել ենք մոտ 658 ուսուցիչների։ Առաջի ձևաչափը եղել է արկա, որտեղ դեմարդեմ ուսուցչի հետ հանդիպել ենք եւ բավականին մեծ գործնական աշխատանքներով կարողացել ենք երկու լիարժեք օրվա ընթացքում իրականացնել վերապատրաստումը մեր ուսուցիչների, որից հետո այս կովիդային իրավիճակը մեզ վախեցրեց, մեզ թվում էր, թե հեռավարով մենք չենք կարող փոխանցել այն էներգետիկան մեր ուսուցիչներին, բայց դա էլ հաջողվեց ստացվեց։ Եվ մենք ունեցանք մի շարք վերապատրաստումներ, սկզբից հեռավար մոդել հարթակով, որը կարողացանք վերապատրաստել, առաջ փորձս այլ մոդել հարթակում իրականացնել։ Այնուհետև սկսվեցին մեր հեռավար վերապատրաստումները, որոնք նույնպես անցան բավականին բովանդակալից, որից հետո մասնակցեցի կլիմայական արտիկի տեղայնացման նյութերի մշակման աշխատանքներին, քանի որ յուրաքանչյուր երկիր, որը ներկրում էր այդ կլիմայական արտիկը, պետք է բացի թարգմանելուց նաև տեղայնացնել, ասինքն ներառել հայաստանյան նյութերը, որոնք խիստ առնչվում են կլիմայ փոփոխության հետ։ Հաջորդը տեղի ունեցավ շնորհանդեսը այս տարի ապրիլի 15-ին, որին մասնակցեցին եւ մեր նախարարության ներկայացուցիչները եւ դեսպանատան ներկայացուցիչները եւ ՄԱԿ-ի ղեկավար անդամները։ Շնորհանդեսի ներկայացվեց, որ տպագրվել է մոտ 1000 ձեռնարկ, 100-ը, որոնցից պետք է բաշխվի գրադարանների, բուհերի, տարբեր ՀԿ-ների, քոլեջների, որոնք վարում են գիտական ուսուցում, նաև մեծ ակցենտ, այսպես ասեմ, հա, դրվեց մարզերի վրա, իհարկե նախարարության ուղղությամբ, որպեսզի արտիկների մեծ մասը առաքվեն մարզեր։ Մենք մարզերում նույնպես իրականացրեցինք, հա, մինչ առաքումը մենք մասնակցեցինք նաև երրորդ տարածաշրջանային համաժողովին միջազգային նորից, որին մասնակցում էին աշխարհի շատ երկրների մասնակիցներ, այդ թվում նաև աշակերտներ։ Մենք մասնակիցը դարձրեցինք մեր տարբեր մարզերից մասնակից երեխաների, որոնք շատ ակտիվ էին, նկարի բալիկները բոլորը մեր երեխաներն են, շատ ակտիվ մասնակցություն ունեցան, էլի երկօրյա սեմինարեր երկարատև եւ տարբեր սենյակներում իրականացվում էր տարբեր աշխատանքներ եւ մեր երեխաները բոլորում եւ մեր ուսուցիչները բոլորում ակտիվ էին։ Իր բաշխման ժամանակ իրականացրել ենք նաև տեղում վերապատրաստում, քանի որ մարզերում մասնակից ուսուցիչների թվականակը քիչ էր վերապատրաստված, մենք տեղում բաշխելուց առաջ նորից անցանք կացնում վերապատրաստումներ, որից հետո սա Շիրակի եւ Լոռվա մարզն է, Գեղարքունիքի եւ Տավուշի մարզի վերապատրաստումներն են եւ բաշխում արտիկի, բայց վերադառնալուց հետո մենք բոլոր մարզպետարաններից հավաքեցինք տեղեկություն, թե որ դպրոցներն են, որ ստացել են արգելք, բայց չկա ուսուցիչ վերապատրաստված։ Մոտ 200 ուսուցիչ էլ այդպես մենք կարողացանք էլի օնլայն երրորդ վերապատրաստումներով վերապատրաստել, որպեսզի արդյունավետ կարողանան կիրառել դա դպրոցական ծրագրում։ Մի քանի ուսումնասիրություններ ցույց տվեցին,
օրինակ որ մասնագիտական առարկաներն են շատ կիրառել, որ մասնագետներն են շատ կիրառել արխիվը, երևաց որ ամենաշատ աշխարհագետներն են, կենսաբաններ, բնագիտություն առարկայի սահմաններում հասարակագիտությունն էլ է կիրառել, ես եւ շրջականն էլ է կիրառում, մեր դասվարները շատ ակտիվ են, որոշ դասվար մասնագիտացուցիչներ ունեն։ Այստեղ որ դասարանների դասընթացների ժամանակ են տեսնում ենք, որ անկախ նրանից, տեսեք, առաջինից 12-րդ դասարան կիրառություն կա, բայց ամենաշատը 5-ից 9-րդ դասարանում են, այն առանցքային դասարանները դրանք են։ Սա մարզերի վերլուծություն է, բայց ներողություն եմ խնդրում, վերջի այս, մինչև այս վերջի 200 վերապատրաստվածները, տեսնում ենք, որ մեծ մասը Երևանի ուսուցիչներն են, Լուրի, Կոտայք, լավ ակտիվություն են ցուցաբերել, Արարատն ու Գեղարքունիքը։ Ծրագիրը շարունակական է, ոչ հիմա այն շարունակվում է, մենք հիմա մրցույթ ենք անցկացնում եւ առաջի փուլում ենք մրցույթի նկարների, պաստառների, տեսանյութերի, նախագծային աշխատանքների եւ յուրաքանչյուր անվանակարգում մենք ունենանք ժյուրի կողմից ընտրված մասնակիցներ, դեռ թիվը որոշված չէ, քանի ական 10-ական կլինի, 15-ական կլինի, որից հետո մեծ միջոցառում կարգի մրցույթ եւ այդտեղ արդեն հաղթողները կառանցվեն։ Արդյունքում սա է իմ վերջին այս մեկ ամսվա, այսպես ասեմ, հա, արժանացած պարգևներն են։ Առաջինը լավագույն նախարարության կողմից, երկրորդը քաղաքապետարանի կողմից, իսկ ամենամեծ ձեռքբերումներից մեկն էլ համարում եմ, որով ուզում եմ կիսվել ձեզ հետ, իջին ինք հարթակում միջազգային այս նախագծային աշխատանքի մասնակցություն իմ բալիկների հետ միասին, որով արժանացա եւ ազգայինին, եւ եվրոպական որակի հավաստագրին։ Շնորհակալություն շատության համար։ Ասեմ ձեզ եւս մի բան, ինչ ավարտելա, հիվանդ եմ անվերջ սովորելու հիվանդությամբ։ Այս վարակը տարածում եմ իմ շուրջ բոլոր, տարածում եմ իմ հարազատներին, իմ ընկերներին, իմ բալիկներին, եւ ուզում եմ, որ դուք էլ վարակվեք, չնայած վստահ եմ, որ այստեղ են վարակվածները, եթե այստեղ են, ուրեմն դուք նույնպես վարակված եք այդ հիվանդությամբ, եւ ցանկանում եմ, որ գնահատված լինեք դուք էլ քենախարության կողմից, թե շրջապատի կողմից, ամենաշատ ծնողի եւ աշակերտի կողմից մենք գնահատված ենք, ես ուզում եմ, որ այսօր ցուցիչը գնահատված լինի պետական մասշտաբով։ Նրանք պետք է մեր հեղինակությունը բարձրացնեն, եւ ասեմ, որ եթե այդ օրը խոսափող ինձ մոտեցնեին, ես պատրաստ էի ասելու այս նախադասությունը. Այո, մեզ ասում եք նվիրյալներ, այո, նվիրյալ ենք, երկրի նվիրյալներն ենք մենք, բայց այդ լուծը գնալով ծանրանում են մեզ վրա, ես ուզում եմ մեզ հետ այդ լուծին կծվեն բոլորը, յուրաքանչյուրը իր տեղում, հենց պետական մասշտաբով եկեք կծվեք մեզ հետ այդ լուծին, միասին քաշենք այդ նվիրյալի լուծը։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ հաշա։ Գնում եք այդ լուծը։ Հիմա պատրաստ ենք լսել հարցեր։ Տեսակ, թե որն էր առաջին նախագիծը, ինչպիսին էր այն, ինչ կիրառություն է ստացել, եւ արդեն հասկացաք, ինչու է արժանացել մրցանակին։ Եթե կան մարդիկ, ովքեր կցանկանան կարճ հարց տալ, պատրաստ ենք ձեռքը միացնել եւ հարց տալ։ Եթե չէ, կարող եք գրել։ Առաջին հարցը ունենք Տիկին Կոսյան։ Ցանկանում եք քոլեջների հետ համագործակցել ծրագիրը կաշ։ Մեծ հաճույքով, մեծ հաճույքով։ Շատ լավ։ Հատկապես եթե բնագիտական ուսուցում ունեն, ուղղվածություն ունեն, մենք իրենց այդ քոլեջներին շատ ենք ողջունում եւ արդյունք են կարող ենք հատկացնել եւ ներկայացնել։ Շատ լավ, այսինքն համագործակցությունը բաց ենք, պատրաստ ենք։ Ուրիշ հարցեր։ Ես տեսա, որ կարելի է, ես անդրադարձանեմ, որովհետեւ ես իրարում եմ կլիմայական արտեկա, այսինքն
շատ կիրառելի է, այտենց ուղղակի ասել, որ մի դասին օգտագործեցիր կամ մի տարիքային խմբում ու դա արդյունավետ էր, այդ քիչ է, որովհետև իրականում ես հիմա անգամ հենց նոր իմեյլում բացում էի, թե դրա հիման վրա, ասենք սահիկաշարերը, որքան որ արել ենք ու որքան որ կիրառել ենք ու ցանկացած տարիքում շատ-շատ կիրառելի է ու շատ արդյունավետ։ Այսինքն դասը արդյունավետ անցկացնելու իսկապես հրաշք գործիք է, ուստի իմ շնորհակալությունն եմ հայտնում որպես այս պահին կիրառող։ Շատ լավ, շատ ուրախ եմ։ Մեր արխիվը տարբերվում է միջազգայինից, ասեմ ձեզ։ Մենք շատ նորարարություններ ունենք այդտեղ, շատ ավելորդ բաներ ունենք այդտեղ ավելացրած։ Շատ լավ, ձեր կար Ալիս ջան, լսենք։ Միացրեք հարցը։ Հա, ես ցանկանում եի կիսել, այ ներողություն, բարև ձեզ նախ, շատ հետաքրքիր էր իսկապես, միաժամանակ լսում էի եւ փորձում էի անցկացնել համեմատություններ, ինքս բազմաթիվ միջազգային ուրեմն ծրագրերում եմ, որոնց մեջ նաեւ նույնպես մենք ունենք կլիմայական փոփոխությունների հետ կապված ուրեմն ծրագրեր, սակայն կցանկանայի ուրեմն ավելի շատ խոսել իմ դպրոցից, դասավանդում եմ ուրեմն Հրազդանի թիվ 11 դպրոցում, որտեղ ունենք Green Skills կոչվող ուրեմն խմբակ, որն ի դեպ անցած տարի կազմակերպված Green Skills-ի կողմից արժանացավ ուրեմն հաղթեցինք եւ արժանացանք ուրեմն պարգևների, որի շրջանակներում դպրոցում ուզում եմ խոսել հենց դրա մասին, այսինքն այդ արկղիկը նույնպես կլիմայական մենք օգտագործում ենք դպրոցում, որի մեջ մտնում է ոչ միայն ֆիզիկայի, այնտեղ կենսաբանության ուսուցիչները ունեն առանձին էկո դպրոց եւ ունենք ջերմոց, որտեղ աշխատանքներ հիմնականում երեխաներն են իրականացնում եւ կլիմայական փոփոխությունների հետ կապված բազմաթիվ չափումներ, փորձեր են կատարում, կապված դրանց հետ այդ բոլորը ներկայացնում ենք ուրեմն միջազգային միշակ հարթակներում, միջազգային հարթակի լինելով իրենց անդամը, այնտեղից կարողանում եմ ուրեմն այդ ամբողջ ձեր ասած արկղիկը մոտավորապես նույն համակարգով արկղիկը կարողանում ենք ներկայացնել արդեն միջազգային պրոյեկտներում, իսկապես շատ ողջունելի էր, ես ինքս նույնպես կցանկանայի որպեսի ձեզ այդ համագործակցեի եւ մեր դպրոցը նույնպես ներառվել է ծրագրի մեջ, շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր էր իսկապես։ Ես հիմա ինչպես ցանոթանալ արկղիկին հարցին պատասխանեմ։ Ես հիմա մեր ծառայությունում տեղադրում եմ պաշտոնական կայքի էջը, որտեղ բոլոր լեզուներով տեղադրված է, այդ թվում նաև հայկականը։ Ես կարծեմ հենց հայերենին միանգամից տեղադրեցի։ Մի հատ բացեք, եթե կայքինն է, ես, հա, երևի կայքն եմ տեղադրել, իսկ հիմա ես հենց արկղիկինը հայերեն կտեղադրեմ, որ հեշտ խնդրեք գտնեք։ Եվ նաև վարում եմ Facebook-յան խումբ կլիմայական արխիվ, որտեղ մեր ես մի բան նաև ավելացնեմ, որ կլիմայական արխիվը բացի այն, որ ինքը քրթական միսիա է, հա, իրականացնում, ինքը նաև շատ մարդասիրական, շատ մեծ սեր ու ջերմություն է տարածում իր շուրջը, եւ մենք միշտ վերապատրաստումների վերջում հումորով ասում ենք՝ դուք եւս դարձաք կլիմայական արտիկի վկաները։ Դա սիրո եւ ջերմության հոգատարության տարածման մի հոգեվիճակի է բերում ինքը բոլորին եւ ընկերացնում, դարձնում մի մեծ ընտանիք։ Այդ մեծ ընտանիքի անդամները հիմա հավաքված են Facebook-յան այս խմբում, ես երրորդ թողումը կդնեմ Facebook-յան այդ էջի խմբի թողումը, որտեղ միավորված են այն մարդիկ, որ ուզում է այդ հարցը, եւ անգամ աշակերտներ, երեխաներ, այստեղ բոլորս ունենք կիսվելու լայն հնարավորություն, եւ հոդվածներով, եւ նյութերով, տեսանյութերով, ամեն մի նորություն կիսվում ենք, եւ երեխան կամա թե ակամա եւ ուսուցիչը նույնպես այդ նորություններին ծանոթանում է։ Ես երեք հղում տեղադրեցի, առաջինը պաշտոնական կայքի հղումն է էջի, երկրորդը հենց հայկական կլիմայական արտիկի էլեկտրոնային տարբերակը, երրորդը Facebook-յան խումբը, որտեղ տեղադրված է նաև կայք, որտեղից կարելի է ներբեռնել էլեկտրոնային տարբերակը։ Ահա թե ինչու նախարարությունը ակցենտը դրեց մարզերի վրա, որովհետև քաղաքի դպրոցները բոլորը կարելի ասել հագեցած են եւ
եւ երեխաներն էլ ապահովված են եւ համացանցի հասանելիությամբ եւ հեռախոսներով համակարգիչներով իրենք կարող են ներբեռնել կամ բացել կարդալ իսկ գյուղերի հատկապես սահմանամերձ գործու երեխաների ուրախությունը երևի թե ուրախություններից մեկն էլ կդառնա այդ արխիվը որտեղում կբացեն կթերթեն մեր քաղաքի դպրոցներից անգամ դպրոց կա որտեղ կա 7 վերապատրաստված մասնագետ բայց միևնույնն է մենք հատկացնում ենք մեկը առավելություն տալով այն դպրոցներին որոնք չունեն հասանելիություն համացանցի եւ էլեկտրոնային տարբերակին եւ կարող են ուղղակի տեղում բացել թերթել ուսումնասիրել այնպես որ եթե ցանկություն կա ուսումնասիրելու պարտադիր չէ արտիկը ներկա լինի այդտեղ ամեն ինչ տեղադրված է Իանալի, ծանոթացակ մի ծրագրի, որը արդիական է, կիրառելի է, ինձ արմասում է, թե ինչի մակը չի պարտադրում, որովհետև սրա համար մենք հսկագումար ենք տալիս, ուստի եղեք նախաձեռնող, հա, գիտեք, որ մակի զարգացման 17 կետեր կան, նպատակները, դրանցից մեկը նաև համարվում է այդ աղտոտումները, ժողովուրդ պահանջատեր ենք դառնում բոլորից, կիրառում ենք արկղիկը, ոչ թե որ մենակ զուտասենք թիթիզությունը անում ենք, այլ որովհետև իսկապես արդիական թեմա է։ Եվ դա մեր իրավունքն է, մեր պահանջը պիտի լինի։ Միջազգային հանրությունը պիսի հարց է բարձրացել։ Մենք էլ պիտի կարողանանք պահանջատեր լինել։ Սա մեզ էլ է վերաբերում, եթե անգամ չունենք զարգացած արդյունաբերություն, բայց ուրիշների պատճառով մեր կլիման ըստեղության եւս փոփոխության է ենթարկվում։ Շնորհակալություն Սիրինե ջան։ Ես տեսնում եմ, որ արդեն բավական ինֆորմացիա տեղադրվեց եւ մարդիկ կարող են հետեւել կապ հաստատել ձեր հետ ու տեղեկություն ստանալ։ Այժմ ասեմ, որ ինքը մեր 8 կարողունակությունները արխիվը տալիս է, այնպես որ զարգացնում է անգամ նոր այս ծրագրերում մեր նոր չափորոշչի հիմքում դրված այդ 8 կարողունակություններն էլ զարգացնում է արխիվը, այնպես որ կարող եք հետագայում լայն գիրառել։ Շատ լավ։ Շնորհակալ ենք Սիրինե ջան։ Այժմ ծանոթանում ենք Լիաննա Հակոբյանի ծրագրի հետ։ Լիաննա ջան։ Բարի օր։ Բարև ձեզ։ Պատրաստ ենք ձեզ լսել։ Ինչ եք արել։ Սիրով կներկայացնեմ։ Նախ ես ներկայանամ։ Ես Լիաննա Հակոբյանն եմ։ Աշխատում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում։ Դասավանդում եմ մաթեմատիկա։ Լիաննա ջան, չեք միասնի, ձեր դեմքը տեսնենք։ Չէ, ճիշտ ասած, հիմա մի քիչ անհարմար բաներովություն եմ խնդրում։ Մի խոսքով, աշխատում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում, այս տարի առաջին անգամ եմ մասնակցել այս մրցույթին, տարվա լավագույնները։ Մասնակցել եմ լավագույն նախաձեռնություն անվանակարգում եւ ներկայացրել եմ մաթեմատիկա ամսագիրը։ Մաթեմատիկա ամսագիրը ես ինքս եմ նախաձեռնել։ Իհարկե այդ ամսագրի կայացման հարցում ինձ օգնել են եւ սովորողները եւ հետո մաթեմատիկա դասավանդողները, բայց այդ ամբողջ այդ լուծը համ մեծ խնդիր է եղել է սկզբում իմ ուսերին։ Եվ իհարկե սիրով եմ կատարել։ Մաթեմատիկա ամսագիրը ինքը բլոգային հարթակում ստեղծված էլեկտրոնային տարբերակով ամսագիր է, որը Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում առաջին ամսագիրն էր։ Եվ ճիշտ ասած կարծում եմ նաև Հայաստանի Հանրապետությունում ինքը էլի որպես առաջին ամսագիր է հանդիսանում։ Ամսագրում տեղ են գտել տարբեր խաղեր, վիկտորինաներ, puzzle-ներ, որոնք պատրաստել են սովորողները։ Իսկ հետո տարվա ընթացքում նաև միացան մեզ կրթահամալիրի դասավանդողները եւ ներկայացրեցին իրենց կատարած աշխատանքները, որը ես սիրով էլի ընդգրկեցի ամսագրում։ Հիմա փորձեմ կիսվել սահի կաշառով, տեսնեմ կստացվի թե ոչ, հա, այդպես ավելի մանրամասն խոսեմ։ Իհարկե, ասեք, հանգիստ։ Կիսեք, հիմա տեսնենք։ Որ թե ստացվեց, թե չստացվեց։ Այո, կրթահամալիրում մենք Teams-ով ենք աշխատում, Zoom-ը մի քիչ ինձ օտար է, բայց լավ է, որ ստացվեց։ Ուրեմն ամսագիրը ամսական դուրս թողարկվում է 3-4 անգամ։ Առաջին թողարկումը մենք կազմակերպում ենք մաթեմատիկական ֆլեշմոբ, այդպես ենք անունը դնում, ֆլեշմոբյան համար։ Ֆլեշմոբը գուցե այլ դասավանդողների համար այդպես օտար բառ լինի, բայց կրթահամալիրում շատ է գործածվում եւ ամեն ամիս կա յուրաքանչյուր առարկայից ֆլեշմոբ։
ինքը իրենից ներկայացնում է տարբեր բարդության առաջադրանքներ, որ սովորողները ստանում են իրենց մեյլերին, նաև հրապարակվում է կայքում, առաջադրանքները ընտրում են, որն է իրենց հարմար, ու տանը ընտանիքով, հա, բարեկամների հետ փորձում են ինքնուրույն աշխատել։ Ինչ ենք մենք սա շատ կարևորում, որովհետև ֆլեշմոբը դա այնպիսի առաջադրանքներ են, որոնք դուրս են դասագրքից, ոչ ստանդարտ առաջադրանքներ են եւ կազմում են դասավանդողները։ Այս տարի նաեւ սկսեցին կազմել սովորողները, դա էլ շատ հետաքրքիր փուլ, որ սովորողները իրենք են փնտրում համացանցից իրենց հետաքրքրող թեմաները, հա, մաթեմատիկական առաջադրանքները, որը հետո ես առանձնացնում եմ այդ կարևոր 10-ը, հա, ամենասիրուն 10 խնդիրը եւ դնում ենք կայքում։ Այդ առաջին թողարկումն է լինում, ու վերնագիրը հենց այդպես էլ դնում ենք ֆլեշմոբյան համար։ Հետո գալիս է երկրորդ փուլը, դա կոչվում է վերլուծության համար։ Այստեղ էլի ես շատ կարևորում եմ այս աշխատանքը, սովորողները փորձում են կատարել ուսումնասիրություն, այսինքն մաթեմատիկական ֆլեշմոբին քանի մասնակից է մասնակցել, քանի սովորող է մասնակցել, որ տարբերակից կամ որ մակարդակից են ավելի շատ եղել աշխատանքները, ու այդպես դիագրամայով հատուկ sense ուսումնասիրություն են կատարում, ներկայացնում են կամսագրով։ Երրորդ փուլը գալիս է լուծումների փուլը, որ եւ սովորողները եւ դասավանդողները բոլոր առաջադրանքների համար ուղարկում են իրենց տարբերակները, իրենց լուծումները, ելի հավաքում ենք մեկտեղ եւ հրապարակում ենք, այս դեպքում արդեն այս սովորողները, ովքեր չեն կարողացել տվյալ խնդիրը լուծել, բացում են, կարդում են, ծանոթանում են եւ սովորում են։ Եվ չորրորդ համարը ամսվա վերջում, որ թողարկվում է, դա ըստիս ամենակարևոր եւ ամենահետաքրքիր համարն է, որովհետեւ այնտեղ ընդգրկվում են դասավանդողների եւ սովորողների, այդպես ասած, ստեղծագործական աշխատանքները, թարգմանությունները, հետազոտական աշխատանքները, ով ինչ գտել է այդ ամսվա ընթացքում, ինչ որ արել է։ Իհարկե մենք ընդգրկում ենք ամենասիրունները, ամենահետաքրքիրները, ու այդպես ամսագիրը դառնում է ամբողջական, այսինքն ամիսը թողարկվում է 4 անգամ։ Այդպես մի խոսքով, այստեղ ես կարող եմ առանձնացնել, որ ամսագրի նպատակը հենց ծառայում է իր նպատակին, ավելի ճիշտ այսպես ձևակերպեմ, այսինքն ինքը հանդիսանում է մաթեմատիկական, հետազոտական, ստեղծագործական եւ կիրառական, այդպես ամբողջական հարթակ։ Հետո ինչն է կարևոր, ուրեմն տարվա վերջում, երբ որ սովորողները եւ դասավանդողները ներկայացնում են այդ աշխատանքները, թարգմանությունները, ես առանձին հավաքում եմ, մեկտեղում եմ եւ որպես ժողովածու խնդրագիրք հրապարակում ենք արդեն կրթահամալիրի կայքում։ Այդպիսի խնդրագիրք նաեւ դարձավ քվանտ ռուսական մաթեմատիկական ամսագրից, այնտեղ խնդիրներ կամ պատանիների համար սովորողները թարգմանել էին եւ դարձավ էլի առանձին ժողովածու։ Այսինքն համ ինքը դառնում է ամսագիր, որ ինքը ամեն ամիս թողարկվում է եւ առանձին դուրս են գալիս ճյուղեր, հրապարակվում են գրադարան, այդ դպրոցի գրադարանի էջում եւ այլ ամսագրերում։ Այլ ամսագիր ասացի եւ հիշեցի, որ տարվա ընթացքում նաեւ համագործակցել ենք ոսպնյակ ամսագրի հետ, իրենք են ընտրել մեր աշխատանքներից մի քանիսը եւ թողարկել են իրենց ամսագրում, այսինքն համագործակցություն եղել է։ Այդպես, հիմա շրջեմ սահիկներով, տեսնեմ ինչ մոռացա։ Այստեղ սովորողների էլի կատարած աշխատանքներն են, հա, որ տարբեր տեղերից թարգմանել են եւ հրապարակվել է կայքում, այդ ամսագրում նաեւ իրենց ստեղծած խաղերն են, որոնք շատ հետաքրքիր են ու շատ օգտակար, եթե մեզ հետ միացել են մաթեմատիկայի դասավանդողներ, ես շատ ուրախ կլինեմ, եթե բացեն edge-ը եւ օգտակար կլինի հաստատ իրենց համար ամսագիրը։ Ես խմբում եմ, հա, հղումը կուղարկեմ, որպեսի դժվար չլինի իրենց։ Այսպես, այս հերթով այստեղ կային նաև խաղեր, որ սովորողները ոչ միայն թարգմանել են, այլ նաև իրենք իրենց ձեռքերով պատրաստել են, հա, էլի ռուսական քվանտ ամսագրից է վերցված, շատ հետաքրքիր է։ Այստեղ ֆլեշմոբի խնդիրները սովորողները փորձել են իրականացնել տանը, հա, այդպես իրենց նյութերով խնդիրը բացել են ու լուծումը ներկայացնում են որպես տեսանյութ։ Ես չգիտեմ, մենք ժամանակ ունենք այստեղ արժի միացնել եւ դիտել։ Չգիտեմ, հատը դիտենք։ Ինչու՞ չէ, նայեմ մեկը։ Ահա։ Փորձեմ։ Ահա։
մնում է կարողանամ միացնել չէր չի ուզում միանալ վրան տեսածանյագրությունը ճիշտ է երեխաների նկարը որ կա այո դեր լինք էին կբացի չէ ըհա ոնց որ թե այստեղ չէ չբացած լավ ոչինչ ամեն դեպքում ամսագրում այդ հղումները դրված են հա լավ կլինի այնտեղից նայեն շատ լավ Այսպես Սահիկաշարը շարունակվում է, բայց իհարկե ավելի լավ կլինի, որ հենց ամսագրի էջը բացեմ, մի հատ այսպես էլ, հա, եթե թույլ կտաք, թող տեսանելի լինի, համ առաջի էջը կտեսնեն, վերջին յութը 3 եմ թողարկել, հա, եկեք նայենք։ Ուրեմն այս համարում ընդգրկված են տեսնում եք տարբեր մակարդակների խնդիրներ, ընդ որում ոչ ստանդարտ, էլ եկեք մեկը բացենք ու արդեն այն վերջի փուլը, որ ես ասում եմ լուծումներն ենք հավաքում, տարբեր դասավանդողներ, դասվարներ, հա, խնդիրները ներկայացնում են իրենց ներկայացնում են խնդիրների իրենց լուծումները, հա, եւ ուղարկում ենք սովորողներին, այսինքն մի խնդրի համար կարող են այդպես տարբեր պատասխաններ ստացվել ու շատ հետաքրքիր է որ խնդիրները դասագրքից դուրս են, այսինքն ոչ ստանդարտ սովորողին մոտիվացնող խնդիրներ են, որոնք պատճառ են հետո դառնում առարկան էլ ավելի սիրելու գնահատելու համար։ Գործնական, կիրառական խնդիրներ են։ Այստեղ հատ-հատ հա խնդիրները ներկայացված են իրենց լուծումներով։ Հիմա նոր բան ենք սկսել, ուրեմն խնդիրները փորձում են երեխաները ներկայացնել տեսանյութերով, այսինքն այստեղ շատ կարևոր է նաև սովորողի խոսքը, ինչպես է մեկնաբանում խնդիրը, ինչպես է լուծում, կարողանում է արտահայտվել թե ոչ, դա էլ է շատ հետաքրքիր փուլ, տեսնենք, այստեղ արդեն ամենաբարդ խնդիրներն են, 4-րդ մակարդակի խնդիրները, որ էլի դասավանդողները, այդ թվում նաև ես, հա, լուծում ենք ու ներկայացնում ենք սովորողներին։ Կարևորում եմ նաև մաթեմատիկա ամսագրի այն բաժինը, այն գործունեությունը, որ ինքը բաց է, ազատ է, այսինքն կարող են աշխատել բոլորը, կարող են օգտվել բոլորը, ովքեր որ ցանկանում են, եւ իհարկե ես շատ ուրախ կլինեմ, եթե փորձեն նաև համագործակցել մեզ հետ, դրամադրել նյութեր մաթեմատիկա ամսագրում։ Փորձեցի հակիրճ ներկայացնել, եթե հարցեր կան, խնդրեմ։ Ասենք հարցերը։ Ահա։ Ըստ էության ստեղծել եք մաթեմատիկայի հետաքրքիր խնդիրների մի պաշար, որը շատ ցանկալի որ բոլորը կիրառեն։ Այո։ Եվ համագործակցությունը այստեղ խիստ անհրաժեշտ է։ Այո։ Հարցեր։ Ցանկալի եմ։ Հարցեր, ինչ է մաթեմատիկներ չունենք։ Հմ։ Հարցեր չկան, այստեղ ձեր բարձացեք, փորձենք ձեռքով։ Ահա, Սիրինեն հարց ունի, ասեք Սիրինե ջան։ Ձեր զուսարանում էլ հարցրեցին, միանում եմ այդ հարցին, ինչպես միանալ ձեր էջին, մեր բալիկներին ուղղորդենք դեպի ձեր վարակիչ էջ։ Շատ լավ, հիմա ես կփորձեմ հղումը ուղարկել։ Ահա։ Եվ այդ երեխաների տեսանյութերից շատ հետաքրքիր կլիներ դիտել, եթե այդ Սահիկաշարի ներկայացման այդ Սահիկահանդես, հա, այդ դրանով անեք դուք, իսկ թվում է հղումը կակտիվանա։ Ես հիմա ամսագրից էլ մի անգամից կմտնեմ, ինձ դժվար չի, ուղղակի հիմա տեսնեմ մի հատ եկեք նայենք, որ պատկերացնենք։ Ահա։ Ահա։ Հիմա տեսնենք։ Մի վարքյան, այստեղ տեսնենք, որ համարում է։ Հա, այստեղ էս վերլուծությունն էլ է, հա, կարևոր։ Միած սա ներկայաց, միած սա էլ, արագ ասեմ, միչև տեսանյութերն էլ կբացեմ։ Այստեղ ուշադրություն դարձրեք Տիգրան Գրիգորյանի, մեր 9-րդ դասարանի սովորողներից մեկն է, որը աշխատել է էլի ամսագրի վրա եւ ներկայացրել է ֆլեշմոբյան համարի վերլուծությունը, այսինքն ինչպես են աշխատել սովորողները։ Հիմա տեսեք, առաջին մակարդակը համարվում է ամենապարզ խնդիրները, որոնք կարող են լուծել առաջինից մինչև 3-րդ դասարան սովորողները։ Տեսեք, 290 սովորող արդեն մասնակցել է։ Ինքը այսպես առանձին հաշվել ներկայացրել է։ Երկրորդ մակարդակը, 3-րդ մակարդակը, ամենադժվարը 4-րդ մակարդակն է, այս անգամ քիչ են եղել սովորողները։ Ուրեմն այնուհետև ըստ հարցերի է առանձնացրել, հա, որ խնդիրը, որ
քանի ճիշտ պատասխան է ունեցել։ Քանի որ մեր կրթահամալիրը շատ մեծ է, հա, ինքը ունի 7 ճյուղ, հետո նաև առանձնացրել ենք ըստ դպրոցների, այսինքն մանրամասն սովորողը վերլուծել է աշխատանքը, հետո ներկայացրել է դիագրամով, առանձնացրել ենք նաև այն խնդիրները, որոնք դժվարացել են սովորողները լուծել, եւ ամեն անգամ հաջորդ ֆլեշմոբը, երբ որ մենք պատրաստում ենք, անպայման ուշադրություն ենք դարձնում, թե որ տեսակի խնդիրն են դժվարացել, հա, փորձում ենք ավելի հեշտ մատուցել, փորձում ենք ավելի շատ դնել, որ արդեն իրենց համար այդ աշխատանքն է լինի հեշտ։ Լավ, ընդհանրապես դա էլ հիշեցի։ Ահա, հիմա այստեղ նախորդ համարը 50-ից ավել են արդեն թողարկումները։ Հիմա տեսեք, այստեղ մենք շատ հետաքրքիր բան էինք մտածել այս տարվա սկզբին, ինչ է մաթեմատիկան։ Ուրեմն բոլոր դասարաններով, հետո դասավանդողներով, ընդ որում ոչ մաթեմատիկ դասավանդողներով, հա, հարցում էինք կազմակերպել, ով ինչպես է պատկերացնում, ինչ է մաթեմատիկան։ Շատ տարբեր պատասխաններ ենք ստացել։ Մաթեմատիկներին դեռ հարցում չենք արել, այս ամիս ենք թողել, բայց սովորողներն շատ հետաքրքիր պատասխաններ են տալիս, լավ կլինի էլի մտնեք նայեք։ Եվ այստեղ օրինակ է սա ֆլեշմոբի մի խնդիր, որ ներկայացնում են սովորողները։ Ձայն կա ձեր մոտ, Լիանա ջան։ Հա, ինձ մոտ լսվում է, չի լսվում ձեր մոտ։ Չէ, ինձ լսվում է հիմա։ Լսվում է ձայնը։ Մայո։ Ափսոս շատ ցածր է ձայնը։ Լավ, ինձ թվում է սա արդեն։ Լավ, ուրեմն արդեն իմացել եմ։ Բայց ընդունել եք ձեզ, որպեսզի Լիանա ջան կիսեք հղումը։ Անպայման։ Առաջիկա մեկ ամսվա ընթացքում բոլորը սկսելու են ձեզ անհանգստացնել։ Ես սիրով կպատասխանեմ բոլորի հարցերին, շատ ուրախ կլինեմ։ Մենք ուրախ ենք, շնորհակալություն ձեզ, շատ։ Ես եմ շնորհակալ շատ։ Ահա։ Դեթ ինչ, տեսակ թե ինչ կարելի անել, հետաքրքիր մտքեր քաղեցիք, հասկացաք, որ կարելի օրինակ նման կերպ ստեղծել, միավորվեք, ստեղծեք տարբեր առարկաների ֆլեշմոբ։ Okay. Տվյալ դեպքում արդեն ավելի հետաքրքիր կլինի ձեր առարկայի դասավանդումը։ Շնորհակալ ենք Լիանա ջան, անչափ։ Շնորհակալ։ Հիմա, եթե հարցեր չկան, Լիանան դեռ այստեղ է, իհարկե հարցեր եթե լինեն, Լիանան կպատասխանի, անցում կատարենք մեր մյուս մրցանակակիրին, գիրին, երևի հայերեն, չեմ իմանում, ներողություն։ Նարինե ջան, այստեղ եք, Նարինե Գալստյան։ Նարինե, ձեր կբարձրացնեք։ Նարինե ջան։ Նարինեին լսենք, եթե այստեղ է Նարինեն, ու եթե պատրաստ է խոսել։ Նարինե ջան, ձեր կբարձրացնեք։ Ձայնը միացնելու հնարավորություն ոնց որ թե չի ցույց տալիս իր մոտ միկրոֆոնը։ Հետաքրքիր, հիմա տեսնենք։ Մինչև Նարինե տեխնիկական հարցը լուծենք, կա՞ մեկ ուրիշ մասնակից, որ գուցե մենք չենք տեսնում անազգանով։ Գրեք զրուցարանում, այդպես փորձենք։ Ահա Նարինե։ Կա՞ մեկ ուրիշ մասնակից ժողովուրդ։ Մինչև Նարինեի մոտ տեխնիկական հարցը լուծենք։ Չունենք այլ ուրիշ մասնակից, պետք է որ ունենայինք։ Նարինե ջան, դուք կփորձեք մի հատ դուրս գաք Zoom-ից, նորից մոտ գործեք Zoom։ Ձեր մոտ բարձրախոսը միացած չէ, չեք է կարող միացնել։ Մի հատ ուզում եք դուրս եկեք, նորից մոտ գործեք Zoom։
Դե ինչ ժողովուրդ, միջև նարն են միանա, քանի որ ուրիշ մասնակից այս պահի դրությամբ դեռ չունենք։ Ինչ է կարծում, հաջորդ տարվա համար ինչ հետաքրքիր մտքեր կարելի առաջարկել նախարարությանը եւ զարմացնել մեր աշակերտներին։ Կան մասնակիցներ, ովքեր որոշակի մտքեր ունեն եւ այս հարթակը կարող են օգտագործել, որպեսզի գործընկերներ գտնեն եւ միասին իրականացնեն։ Գործենք նարն են միանում է։ Տեսնենք նարն է մոտ կստացվի միանալ։ Դե հիաս թափել պետք չի։ Աստղիկ ջան, պետք է անդադ շարունակել աշխատել։ Ամեն անգամ ինձ թվում է ինչ որ հետաքրքիր բան պետք է առաջարկել։ Անի, դու տեսնում ես Նարինեին։ Նարինե ջան, ձայնը միացնելու հնարավորություն տվել եմ։ Նարինե ջան, լսում եք մեզ։ Լսում եք դուք ինձ, հա։ Այո, այո, կեցեք։ Լսեց արդեն, հա, դու ոնց ստացես ձեր մոտից ինչ որ խնդիր կա, ես ուզում էի ուղարկեմ սքրին էի արել։ Նավ ողջունում եմ, Նայնեն եմ Վանաձորից, աշխարհագրության բնագիտության ուսուցչուհին եմ։ Թեման ներկայացրել է եկոկրթությունը դպրոցում։ Երևի ինչ ընդունվել էի դպրոց, ավելի շատ զգում էի դերը, բնության կարևորությունը, բայց հավանաբար սոցիալական ցանցերի, տեղեկատվական տեխնոլոգիաների ավելացմամբ, ծրագրերի ակտիվությամբ կարողացանք ինչ-որ բաներ հավաքագրել։ Երևի թե ես ավելի շուտ ներկայացնեմ սլայդը, այդպես ժամանակի կորուստ չկրելու։ Հանգիստ կարող եք կիսել էկրանը։ Ահա։ Նարինե ջան, օգնենք։ Պետք է կանաչ կոճակի վրա։ Ջանել բեռնվում է, հիմա կստացվի, ուղղակի դիսկի վրա է աշխատանքը։ Ուզում եք հենց դիսկով էլ, եթե դիսկի վրա էլ մի ներբեռնեք էկրանի վրա, բացեք միանգամից դիսեք։ Հայց մոտ ինչ որ ուրիշ բաներ, ես հեռախոսով եմ, ես պահին հարմար չէր։ Լավ, խնդիր չէ, հանգիստ աշխատեք։ Connect to Google Drive, այդտեղ Zoom եւ Connect կա։ Zoom-ին պիտի սեղմենք, հա։ Հիմա կանաչ կոճակի վրա սեղմեք, հա։ Հա, այդ կիսվելը նշեցի։ Ուրեմն Drive-ը, եթե Drive-ի վրա է կամ էկրանը, եթե էկրանի վրա է ձեր մոտ։ Որտեղ եք տեսնում, որ բացել եք ձեր սահիկաշարը, դա էլ ընտրեք։ Սա մի հատ նորից է փորձեք։ Կամ եթե կդժվարանաք, ուզեք ինչ-որ մի տարբերակով ուղարկի, կլինի էլեկտրոնային հասցե կամ այստեղ չաթով, ես կբացեմ։ Ինչո՞ւ դուք կներկայացնեք բանավոր։ Էլի ես հրավար արել եմ նման, չգիտեմ ես ինչ, ինչպես այդպես։ Լավ, ես հիմա մի վարկյան, ես հա Drive-ից փոխանցեմ, գուցե ես խնդիր չլինի այդքան։ Փոխանցեք, ես կանեմ։ Ահա։ Միջև Նարինեն մեզ փոխանցի, ըստ էության երկրորդ անգամ ենք լսելու եկո խնդիրների հետ կապված, երևի նախարարությունը նախապատվությունը տալիս է բնակլիմայական խնդիրներին, գուցե մտածեք այդ ուղղությամբ հաջորդ տարի ովքեր նախատեսում են դիմել։
Տեսակ, մեկը մաթեմատիկա էր եւ մյուսը էկո խնդիրների հետ կապված, հա, երկրորդ էսպիսի աշխատանքը։ Отправить ссылку, ha երևի թե ինչ։ Հա, թեկո չտամ, որ ուղարկեմ, բայց էլեկտրոնային հասցեին եք մեր ուղարկում։ Որտեղից որ ստացել եք ուզում ուղարկեք, ես կկիսեմ, խնդիր չէ։ Բայց ինչ էսպես եղավ, ես էլ մի անգամից ուղիղ ես ներկայացրել եմ, էլի չէ։ Խնդիր չէ, դե գիտեք, տեխնիկա այդ աշխատել եմ միշտ էսպիսին եմ, համ էլ ձեռքի հետ կհիշեք։ Մինչև Նարինեի հետ տեխնիկական հարցը լուծենք, մեզ միացան մասնակիցներ, ովքեր էլի մրցանակակիրներ են ժողովուրդ։ Ես ցավոք անուններով չեմ տեսնում, այլևս։ Եթե կա, խնդրում եմ գրեք զրուցանում, որ պատրաստվենք, հա, հաջորդը լինեք դուք։ Ես ոնց ուղարկեմ ինձ մոտ Zoom պամոշնիկա ինչ-որ չի տալիս, չգիտեմ ինչ էր։ Դե ինձ թվում է ուրիշ տեղ եք մտա, եկեք հետևյալ կերպան ենք, բանավոր ներկայացեք, հա, եթե դեմ չեք։ Հա, բայց այդպես ասենք, ոսեք ինչ էլա։ Ոսեք ինչ է կարե։ Լավ, մի վարկյան ես փորձեմ։ Փորձեք, լավ, նորից։ Մինչև նայեմ փորձում եմ ես նաև ձեզ հիշեցնել, որ մենք մեր հաջորդ ծումախմբությունը շարունակելու ենք մեթոդներ ներկայացնելը եւ նոյեմբեր ամսվա մեջ էլի ունենք ծումախմբություն, որի ժամանակ կիրառելու ենք Harvard-ի համալսարանի մեթոդները, հիշում եք, ի՞նչ մեթոդների մասին ենք մենք խոսում, հա, Project Zero-ի մեթոդները։ Ես ուղարկեցի ներողություն ձեզ, ոնց որ ուղարկեցի chat-ում։ Տեսեք ինչ որ կկարողանանք։ Դուք ուղարկել եք, բայց դա չի բացում։ Ես ձեզ մի հատ բան ուղարկեցի, խնդրում եմ մի հատ նորից նայեք։ Այսինքն դուք չեք կիսել, էլի մեզ հետ։ Փակե, հա, երևի թե։ Տանին ջան, բայց դու ես ինձ օգնելու, հա, իմ մոտ չբացեց ընդհանրապես։ Դու կկիսես էկրանը։ Իմ մոտը չի բացել, ես հիմա նորից request ուղարկեցի, որ իմ մոտ ընդհանրապես ուրիշ բան տվես դրվում, հա։ Թույլտվություն տվեք անին, որ կիսի էկրանը։ Մեր նոր միացած մասնակիցներ, ժողովուրդ, ովքեր են մրցանակակիրներ, խնդրեմ գրեք, որ կարողանանք հաջորդ մասնակիցին կազմակերպել։ Դուք հեռախոսով եք հիմա փորձում կիսել։ Այո, ըհը։ Տեսեք, ձեր ֆայլի վրա երբ որ սեղմում եք այնտեղ share, չէ, որ պետք է գա ինձ։ Դուք ինձ ուղարկում եք, ոչ թե ես ձեր link-ը չեմ կարողանում բացել։ Հիմա որ նայեք ձեր mail-ին, ես հարցում եմ ուղարկել, որ դուք ինձ թույլտվություն տաք։ Դա որ հաստատեք, ես արդեն կարողանամ տեսնել։ Մի վարկյան։ Հա, գնացել է սպամի մեջ հայտնվել ինքն է։
Դուք ինձ մերժեցիք, պիտի հակառակը։ Սոնա Պետրոսյանը ձեռք է բարձրացրել, ձեզ միացնում եմ ձեր ձայնը, Սոնա։ Բարի ձեզ։ Ես ներողություն եմ խնդրում հարցի համար, այսինքն տարվա լավագույններ մրցույթում պետք է ներկայացնեին զարգացման ծրագիր ու դա կիրառեին, հա, մի տարվա ընթացքում ճիշտ հասկացա ես։ Մրցույթը չէ, ինֆորմացիան ոնց ենք հասա, ոնց ամենց հասանելի լինի ինֆորմացիան։ Նախարարությունը հայտարարում է մրցույթ տարվա լավագույն, հա, ծրագրի նախագծի համար, եւ դուք կարող եք դիմել, եթե անկեղծ ասեմ, կան սահմանված չափորոշիչներ, բայց դրանք շատ ընդհանրական են, որը հնարավորություն է տալիս, որ բավականին լավ պրոյեկտները, որոնք որ իրականացվում, դուք իրականացնում եք, հայտնվեն այդ մրցանակների շարքերում։ Ցավոք, թե ինչ է լինում մրցանակը շարելուց հետո, բացի այն, որ ուսուցիչը, չգիտեմ, գուցե ֆինանսական որոշակի գումար է ստանում, հիմա երևի ինձ կուղորդ են մեր մրցանակակիրները։ Պրոյեկտները ինչպես են իրականացվում, դա արդեն կամ ինչպես են կիսվում ուրիշներ, մի քիչ դժվար է ասել։ Այնպես որ հետևեք կայքին եւ կտեսնեք։ Արմինե ջան, լսեք ես։ Շնորհակալություն։ Անդրեմ։ Արմինե ջան, եթե կարելի մի առաջարկ, մինչև Նարինեն կմիանա, մենք այստեղ լսեցի, որ ունենք ուսուցիչներ, ովքեր նախագիծը ներկայացնել են, բայց չեն հաղթել։ Ցանկանայինք տեղեկանալ, ինչ նախագիծ են ներկայացրել, որ չեն հաղթել, նաև չհաղթածներին լսենք, եթե ժամանակ ունենք։ Դեմ չենք, քանի որ ցավոք մյուս մասնակիցները դեռ չեն միացել։ Աստղիկ, կկիսվես քո փորձով։ Դեմ չես, Աստղիկ ջան։ Կասես ինչ ես ներկայացրել։ Բարև բոլորին։ Ճիշտ ասած ուզում էի ներկայացնել, բայց այնպեսի ծրագիրա, որ չգիտեմ, միգուցե զարգացնեմ, մյուս տարի էլ ուղարկեմ։ Մեջ ինչ ասեք չկա, էլ բնապահպանություն, էլ չգիտեմ, շատ հավես բաներ զարմացա, որ չհաղթեցի, բայց դե ես հիասթափվող տիպերից չեմ, գիտեք Սեդա ջան, նենց որ թող հլե ինձ նախարարությունը անհամբեր սպասի։ Աստղիկ, կասես ինչ դիմել, ինչ քայլերով եք անցել։ Իրենք հայտարարությունը ուղարկել են, այնտեղ երկու շաբաթ, մի րոպե, սեպտեմբերի 1-ին ուղարկեցին, հայտարարությունը բացվեց արդեն։ Մենք մինչև սեպտեմբերի 21-ը ժամանակ ունենք, 22-ին ժամը 6-ին փակվելու էր հայտարարությունը։ Այդպես պետք է սահիկ լիներ անպայման, նախնական ծրագիր, այդ ծրագրի հիման վրա պիտի լիներ սահիկը, լուսանկարներ, տեսանյութեր, եթե իրականացված ծրագիր էր, կարող են լինել ծրագիր իրականացված կամ չիրականացված։ Ճիշտ ասած, ես այդ հորինասները այդքան չեմ բանանում, ասենք, տեսեք, ես մի հատ լավ գաղափար ունեմ ու դա իրականացված չի, ոնց ասեմ, անիրական ինչ-որ բան էլի, ես իմ կլինի թե չէ։ Անցած տարվա ասենք այդ հորինվածները, որ հաղթել են, ես չգիտեմ, դրանք իրականացնում են թե ոչ, ուղղակի հաղթեցին, դա մի քիչ ոնց որ ռեալ չլինի իմ համար։ Ես իրականացրած ծրագիր էի, համ դրան եկում, համ էլ այդպիսի մի բան էի ներկայացրել, իմ երկու տարվա աշխատանքները, ինչը որ շատ հետաքրքիր էր, իդեպ Տիկին Կոսյանի հետ եմ համագործակցել եւ կլիմայական արխիվի 2-3 աշխատանքներս էլ էր այդ ծրագրի մեջ ներառված, և սոցիալական գովազդ էի ստեղծել, Մեղուի համաշխարհային օրը բնապահպանական միջոցառում ունեի, դա էի ներկայացրել, երկրի օրը, որ այդ սոցիալական գովազդն էի ներկայացրել, այդպես մի 6-7 աշխատանքներ, լավ մեծ աշխատանքներ էին էլի ներառված ծրագրում, այդպես դիմեցի։ Հստակ սահմանված կրիտերիաներ կան, այ ուզում ենք, որ լինի այսպիսի, այսպիսի, այսպիսի ծրագիր։ Չէ, չկան, բոլոր մտքերը իրենք խրախուսում են, այնտեղ մի քանի չափանիշներ հա կային, ուսուցիչներին վերաբերվող, տնօրեններին վերաբերվող, նախադպրոցական հաստատություններին վերաբերվող, և ըստ այդ չափանիշների էլի տարվա լավագույն նախաձեռնություն կամ ծրագիր, տար մեթոդի ինչ որ հետաքրքիր մեթոդ, եթե մարդը ասենք որինել է կիրառել է այդ մեթոդները, այդպես չափանիշները դրանք են, Սեդա ջան, ուղղակի այն ավատ, որ ասենք իրենք
միա չեն ներկայացնում հաղթածների միավորներն ու չհաղթածներին ու մեզ համար մի տեսակ մութ է մնում ինչի ես չհաղթեցի մյուսը հաղթեց այդ պահը էլի պիտի իրանք բոլորինը բաց չի թափանցիկ չի մի տեսակ այդ դա է մտահոգիչը ես հետա դարձել հա ուղակի գրել են չպարգևատրվող ու վերջ ես հետադարձ գրեցի որ կցանկանամ իմանամ էլի ինչն է խնդիրը որ ասենք եթե սխալ ենք արել մյուս տարի այդ սխալը չանենք էլի ինչին չհամապատասխանեցինք ինչ ինչն էր միավոր ինչքան էր ինչն էր ցածր ինչն էր բարձր ինչն էր լավ ինչն էր վատ ոչ մի պատասխան զանգեք ես ինչ համարով դե այդ համարն երբեք չեմ պատասխանում ենք այդպես Պարզ է, արդեն բավական շատ ձերքեր ունենք, եկեք լսենք, ես հուսնում եմ, Անի, դու աշխատում ես Նարինեի հետ, հա հարց ես աշխատում եմ, բայց Նարինեին ինձ հետ մերժում է, պետք է մի Նարինե ուրիշ կոճակի վրա, ուրիշ կոճակի, եթե ինձ այստեղ խղումը դրել է, եթե դեմ չեք, մի հատ արա կիսվեմ, ես բացեցի նախարարության, այս մրցույթի հայտարարման, միանգամից բոլոր այդ կրիտերիաները այստեղ երևում են, էլի, այսպես ասած կրիտերիաները, հետո ձերքեր ունենք, բոլորին կլսենք ժողով, այսինքն սա է մրցույթը եղել հետևյալ անվանակարգերով ամբողջ հարտարությունը ընդհանրապես այսքանն է լավ հստակ հիմա հավանաբար կստացվի ես համակարգչով փոխեցի տեսեք հիմա նայեմ հա արեք Նարինե ջան մինչև ձերքերին պատասխանենք տիկին կներեք ահա քիչ չէ հանգիստ աշխատեք տիկին հասմիկ ինչ էիք ուզում ասել ձերքեք բարձացավ կարող եք խոսել Եթե չանջատեցիք բարձախոսը, եթե նորից կարիքա միացրեք, հա, միացրել եք։ Ինչև այդ Արմինեին լսենք, Դարփինյան։ Միչև կխոսեն, ասեմ, որ բացեց Սահիկը, այսինքն երբ ավարտեն կարող ենք լսել Տիկինն ու Պատլա։ Ձերքին լսենք ու նայենք Սահիկը Նարինե ջան։ Արմինե ջան։ Արմինե, խոսեք, ձերքեք բարձացեն։ Սեդա ջան, բարև ձեզ։ Ես նույնպես մասնակցել եմ մրցույթին։ Երկու հոգով էինք մասնակցել մրցույթին, նաև մեզ էլ մերժեցին, ինչպես Աստղիկին, չասեցին չափանիշը, ուղղակի ասեցին, որ մի քանի բալով մենք հետո հետադարձ կապ հաստատեցինք, մի քանի միավորով շատ լավ ծրագիր էր, բայց մի քանի միավորով դուրս եք մնացել մրցույթից, հուսով ենք, որ մյուս տարի մի քիչ կբարելավեք և կանցնեք այս փուլը, այդպես պատասխանեցին։ Լավ, մենք ասեմ ինձ ծրագիր էինք ներկայացրել։ Ասեք, գործիքների կիրառություն Սահիկա Շարերի միջոցով, որպեսզի դասեր պատրաստեին, տեսանյութեր, տեսադասեր։ Ուսուցիչներին վերապատրաստեինք մեր տարածաշրջանի, ուսուցիչներին վերապատրաստեինք մեր դպրոցում, իրենց սովորեցնեինք Սահիկա Շարեր գեղեցիկ պատրաստել եւ Սահիկա Շարերը տեսադասերի վերածել, նաեւ նյութերով։ Եվ փորձը փոխանցել իրենց դպրոցի մյուս ուսուցիչներին եւ այդպես հարստացնել տեսադասերը։ Ես ես հետեւյալը կարաչարկեմ, հիանալի ծրագիր եմ։ Կարող եք դիմել Էդու Արմենիայի դեսպանին, մենք ձոքնենք։ Գիտենք։ Իրականացեք ծրագիրը, հաջորդ տարի դիմեք նախարարությանը։ Ես Սեդա ջան, ես պահին Էդու Արմենիայի դեսպանն եմ, հանդիսանում եմ տարածաշրջանում եւ իրականացնում եմ դասընթացները, ինչպես նաեւ իրենց հետ կապի մեջ եմ եւ մի երկու դասընթաց իրականացել եմ, նկարները ուղարկել եմ իրենց, ծրագիրը այտենց փաթեթնել եմ դրացրել, ուղարկել եմ, համագործակցում եմ։ Շատ լավ, հիմա փորձեք հավաքեք իմի բերեք, վստահեմ առաջկամ կստացվի։ Լավ, կարծես ստացվեց, հա, ես մի քիչ անկարգ նվեցի, բացում է էկրանը, հա։ Այո, ստացվել է, հանգիստ եղեք, եկեք լսենք Նարինեին։ Երևում է, հա, երևում է էկրանը։ Այո, այո, տեսնում ենք Սահիկներ։ Հա, հազար ներողություն էլի բոլորից։ Խնդիր չէ, ենք հետո կլսենք և հետո կլսենք Ին հասմիկին, հա, ձերքը միացեք, սկսեք Նարինե ջան։ Ուրեմն ներկայացնեմ, ես 12 թվականին եմ մասնակցել տարվա լավագույն, իհարկե այն ժամանակ այլ ձևաչափով էր, ավելի դժվար էր, դպրոցներ ներկայացնում, հետո մարզպետարան, այդպես ամեն մարզից մի ուսուցիչ էր ընտրվում, բայց ես անվանակարգ բերեցի այդ ժամանակ, այն ժամանակ բանավոր դասալսումներ էին, մեկն էր պարգևատրվում եւ երեք անվանակարգ, ինձ անվանակարգ բաժին հասավ, բայց ինձ թվում է ձևաչափը ավելի մեծ հնարավորություն է տալիս ուսուցիչներին ու ամեն տարի մի տեսակ փոփոխություններ են իրականացվում։ Հիմա երևի ինչ դպրոցում աշխատել եմ 20 տարի կլինի, բնապահպանություն ենք դասավանդում ու
ընթացքում զգում էինք, որ դա տեսական նյութ միայն դասարանում է, այդ գիրառությունը քիչ է մնում։ Այդ ծառատունք, թռչնաբներ, կտամաններ քիչ-քիչ անում էինք, բայց վերջին տարիներին կարծես լրահոսը, տեղեկատվությունը ավելի մեծացավ, իսկ մեր երկիրը մի փոքր դրա կարիք ավելի շատ ուներ, զարգացած երկրները ավելի շատ են էլի զբաղվում այդ հարցերով, ավելի շատ կարդում եմ ռուսական կամ օտարալեզու կայքերից թարգմանում եմ նյութերը, հետաքրքիր վերլուծություններ ունեմ։ Իհարկե շնորհակալություն Տիկին Կոսյանին, գիրքը բավականին սիր ունե, հայտագրիչ է, գրագետ է, ուրախ եմ նրա համար, որ մեր Հայաստանին ահագին ամեն թեմայում բաժին է հատկացված, ահագին շատ լավ տվյալներ թարմացված են, չենք հանդիպի, շնորհակալություն Տիկին Կոսյան, ահագին կիրառելի է, շատ, շատ հավանում եմ, արձակուրդներին հիմա մոտս է, դպրոցից բերել եմ։ Հիմա երևի ներկայացնեմ հատվածը, սա իմ աշխատանքի մեջ երևի կարող է այս մի նկարն է կամ երկուսն է, չգիտեմ։ Դպրոցում ինձ չունեմ կաբինետ, դպրոցում ինձ չեմ վարձատրում որպես խմբակ, բայց ես աշխատում եմ, սա իմ նախասիրությունն է։ Այստեղ երեխաների նկարներն են, այս մի հատված է, ինչ է էկոլոգիական կրթությունը կամ էկոկրթությունը։ Ուրեմն այս տարի նաև մասնակցեցի մասնակցային դպրոցում լոռու մարզի աշխարհագրության վերապատրաստողն եմ, բնագետներին պիտի ներկայացնեի ինչ է էկոկրթությունը, մի փոքր այս հատվածները այդտեղից ուսումնասիրեցի այլ երկրներից, թե այնտեղ ասենք թե հիմնականում շեշտը ինչին են ուշադրություն դնում, ինչին է միտված կրթությունը, էկոկրթությունը, ինքը անբաժան է, ինչին է ազդում, երեխաների տարբեր նկարներ են տարբեր աշխատանքներից։ Ես չկարդամ սրանք, իհարկե էկոկրթության բովանդակությունը փոխվում է, իհարկե փոխվում է, տարբեր երկրներում տարբեր են դրանք, հա, որովհետև մենք ունենք երկրներ, որտեղ իրենք նոր-նորեն, ասենք, հասկանում ինչ է, ինչպես պետք է պահպանեն, մյուս երկրները անխնա օգտագործում են բնությունը, դրանք տարբեր չափանիշներ են տարբեր երկրներում, ուղությունները երկուսն են, այստեղ իհարկե ես ներկայացրել եմ, դեռ 14 թվականին, հա, հավանաբար արդեն բնագետ ամսագրում ես գրել եմ հոդված էկոակումբի կարևորությունը, դերն ու նշանակությունը, թե ինչպես եմ դպրոցում բացել էկոակումբ, ինքը լավ, ես հետո շարունակեմ, այստեղ կրթություն թերթը անդրադարձել է, հա, այս հաջորդն նույն նկարն է իհարկե, կրթություն թերթը անդրադարձել է իմ գործնեությանը, սա 12 թվականն է, որ ես զբաղվում եմ էկոկրթությամբ, այս մյուս մրցանակը էներգիայի շրջակա միջավայրը ամենամյա միջազգային մրցույթում ես Նորվեգիայի կողմից մրցանակի արժանացա, բայց ես առարկան չեմ դասավանդում դպրոցում, սա որպես առանձին բաղադրիչ տրվում է, իթվինինգում եմ օգտագործում, բնապահպանական շատ ծրագրերի եմ մասնակցում և հիմնականում շեշտը դնում եմ հենց այդպիսի նախագծերի վրա համագործակցում և երկոր կլինի ինչ արժանացա եվրոպական հավաստագրի և հենց այդպես էլ, ներող կլինեք, հենց այդպես էլ ես չգիտեմ, ինքնուրույն սովորեցի, բայց հիմնադիրները թուրքեր էին, երկու հիմնադիրներ, մի փոքր սկզբից դժվարություններ, բայց կարողացա հաղթահարել, որովհետև հեռավար դասեր, սեմինարների չէին մեզ կցում, թե մենք փորձում էինք լսել, բայց կարողացա հասնել և որակի հավաստագրին։ Բացել ենք վերջերս էկոակումբի էջը, ինչու անգլերեն եմ ես ընտրել, որովհետև տարբեր չելենջների ու մրցույթների ենք մենք մասնակցում, տարբեր երկրների, անվանումը հայերենից մենք փոխեցինք օտարալեզու, որ ասենք հասկանալի դառնա։ Վերջին տարին ինչպես բացվեց, ես մտադիր չէի, ուղղակի տարբեր աշխատանքներ անելու ժամանակ երեխաներին հետաքրքիր էր լինում
հա գնահատված էին զգում, երբեմն ես նկարներն էի տեղադրում, այնտեղից ներբեռնում էին։ Այդտեղ շատերին հասանելի չէին այլ գործիքները, եւ այդպես կամած կամած կարծես խումբը ստեղծվեց։ Սա արդեն լոռու մարզում այս տարի ես էկոկրթությունը ներկայացրել եմ, ինձ Երևանից ուղորթեցին։ Հաջորդը էկոլոգիական կրթություն, սա արդեն դպրոցինն է, նախ տարբեր տարիների խմբերի երեխաներ են։ Ունի ինքը լոգո, ինքը ունի կարգախոս, մենք ամեն տարի ժողով ենք հրավիրում, ես հիմա կասեմ դրա մասին, էկոակումբի էկոլոգիական օրացույցուն ենք, մենք ամեն ամիս աշխատում ենք այդ օրերին, հա, հոկտեմբերին մենք թռչուններին նվիրեցինք, յուրաքանչյուր էկոակումբի երեխա թռչունը, որը չէր ճանաչում, ինքը ներկայացնում էր էկոակումբի խմբում։ Հիմա երևի թե մի փոքր ասեմ էկոակումբի մասին։ Այս սկզբից, երբ ես ընտրում էի երեխաների, իրենք շատերը ավարտում էին ու ասեն կապը չէր լինում, փոքրիկներին երբ հավաքում էին, նորից նույն քննիչների առաջ էին կանգնում, եւ հետեւաբար այդ փորձը ամեն ինչ ասում է։ Ավակների հետ կցեցի նաև, դպրոցը մեր միջնակարգ է, կցեցի նաև միջին դպրոցի երեխաներ, ավելի կրտսերներ, եւ այդ կապը, օգնությունը միմյանց սովորեցնելը, փորձի փոխանակումը ամեն բան հրաշալի է։ Իհարկե, երբ մենք ճանապարհորդում ենք, մի քիչ խնդիր է լինում կամ դասընթացների ենք լինում, դպրոցից հավաքել տարբեր դասանների երեխաներ, ես չունեմ դասղեկական, կարողանում ենք այդքանը հավաքել ու ասենք ուղղորդվել սեմինարների բնապահպանական կենտրոններ, մի քիչ այդ հարցում դժվար է, բայց շատ լավ է, երբ տարբեր տարիքային խմբի երեխաներ ընտրվում։ Այստեղ մենք մասնակցել ենք կանաչ հմտություններ երիտասարդների, հա, կլիմայի փոփոխության երեխաները պարգևատրվել են, սա մեր լոռու մարզի Smart կենտրոնում է դեպետի մարտի 18-ին։ Շատ հաճախակի մեր բնապահպանական ընկերությունները, կենտրոնները կանաչ, իրենք տարբեր մրցույթներ են հայտարարում, այստեղ կանաչ կենտրոնն է, Ստելա Սարուխանյանը եւ մայրիկը, Տիկին Սարուխանյանը, իրենց կենտրոնն է, երբ երեխաները մրցույթին շահել են ու գնացել են, ճիշտ ասած ես կենտրոնները չեմ հասցրել գնամ, բայց իմ երեխաները հնարավորություն են ունեցել մարզի, նույնիսկ ուսանողների հետ են շրջակայում արդեն։ Մյուսը թափոնների վերամշակման համաշխարհային օրվա նվիրված էլի մրցույթ է եղել երեխաների, ես վերամշակող եմ կարգախոսով, երեխաները իրեր են պատրաստել, թելերի տուփեր, չգիտեմ, երկրորդային վերամշակման իրեր էլի մասնակցել են, բավականին մեծ են նրանց մաս, մարտի 21-ին էլի գնացել են տնկարան, սա արդեն Կարինի տնկարանում է, մյուս խումբն են շահել երեխաների, մարտի 22-ը ջրի համաշխարհային օրվան հեռավարի ժամանակ մենք դասեր ենք կազմակերպում, մի հրաշք կենտրոն ունենք Մարգահովտում, ATP բնապահպանական կենտրոնն է, Մարգահովտի իր հյանալի մի համակարգող Գայանե Մարկարյանով, կարծես ինքն էլ դրսից եկած, զարգացած, չգիտեմ, ոնց, չգիտեմ, հրաշալի ազնվորություն, բանի մած, կարծես, չգիտեմ, շատ մեծ լավ սրտով ազնվորություն է ինքը։ Հունիսի 5-ին շրջակա միջավ, ինչպես փորձենք իմի բերել, ես տեսնում ձեր սահիկների թիվը 70-ի է հասնում, այդ նշանակում ես արագ գնամ, հա, եթե դեմ չեք 70-ը որ անեք, մենք այսօր չենք քնի, հա, չէ, ես արագ գնամ, հիմա եկեք հետեւյալն անենք, այդ ուղակի նկարներ են արդեն, վիդեոների աշխատանքներից գուցե կան, հա, այստեղ բոլոր լինքերը ես ուղարկել եմ, ինչ աշխատանք արվել է, էլի այստեղ մեր լոռու մարզում, ուղղակի կան, ես նայեցի խմբում մեր լոռու մասնակիցներից, իրենք հավանաբար չգիտեն, ագրարային համազանուն բացված հապ կա, այնտեղ երեխաները գնում են սեմինարների են մասնակցում, իրենք են արդեն ավակ երեխաներս, իրենք են ՀԿ-ներին ակտիվություն ցուցաբերում իրենք, սրանք դասեր են,
անապատացման երաշտի դեմ, անգամ բնապահպանության նախարարության հետ ենք մենք դասերին մասնակցել, բնության մեջ դասերն են, դե սրանք հիմնականում բոլորս ունենք ինձ վարած դասերն են հողաբարելավման եւ այլն, անտառների կարևորության մասին դասերն են, երբ բնապահպանն է եկել մեր մոտ։ Գիտեք ինչ եմ ուզում հարցնել, հիմա տեսեք հարուստ ծրագիր ունեք, ահա պիտի սովորենք մի բան, կղզիներով էլ չենք աշխատելու, որովհետև երբ որ կղզի կղզի աշխատում ենք, ընդհանուր արդյունք չենք ստանում մեր երկրի համար։ Կիսվեք ձեր փորձառությամբ, ինչպես կարելի է ձեր հետ կապ հաստատել, ինչպես կարելի է ձեր փորձառությունը տանել ուրիշ քաղաքներ ու գյուղեր և տարածել ու վարակել մյուս ուսուցիչներին։ Քայլ առաջին, գուցե ձեր էլեկտրոնային հասցեն տակ։ Սիրով համագործակցում ենք, դե իհարկե այս տարի սեմինարներով հանդես եկա մարզում, հիմնականում իրենց հետազոտականն էլ հենց այդպես էին գրել ամեք իրենց դասերին, հա էլի ուսուցիչներ ես օգնում եմ իրենց մեծ շարքային, ես Տիկին Կոսյանի խմբում երբ ես նյութեր կիսում եմ, ինձ անհատապես էլ են գրում, այնպես չի որ այստեղ ջրի վերլուծություններ են կատարել, դպրոցի մոտ գետ կա, սա մեր բնապահպանական կենտրոնն է, իր էնդեմիկ բուսատեսակներով մեր այցերն են կենտրոն, այնտեղ սա Մարգահովտի տնկարանն է Հապալասի, երբ երեխաներին ես տարել եմ, Հապալասի փառատոններին եմ տանում երեխաների, ծանոթացնում շարադրությունների մրցույթում, իմ աղջիկն է Շահել, ինչ արեց COVID-ի ժամանակ, ինչպես բնության հետ, սրանք տեսանյութեր են, ես նկարում եմ ինչպիսին, ինչպես ուզում եմ երեխաները օգտակար լինեն մյուսիներին, երբեմն մրցույթներին մենք դրանք շահում ենք, ոչ թե երբեմն շահում ենք հիմնական, հա կլիմական արխիվին ենք այստեղ միացել, սա երեխաների, փոքր երեխաների աշխատանքներն են ու շատ են, միջին դպրոցի երեխաներն են, սրանք ավակների սանիտարական աշխատանքներն են, թուղթ աղջիկ կարքախոսին ենք միացել, ամբողջ դպրոցում 1 տոննա միայն մաքուր թուղթ ենք հավաքել, ուղարկվեց արտադրամած, որը վերամշակվեց, ամբողջ դպրոցը մասնակցեց այս աշխատանքին, այստեղ նկարում թուղթ աղջիկ կարքաբանն է, ՀԿ-ի աշխատողներն են, հրիպսին է, երբ մի օր ինձ ասեցի, ինչ ես անելու, ասում եմ դե բավականին մատչելի է, ու թուղթ մոտապես 17,000 դրամ էինք մենք կիսամյակում, ինքը ուրեմն փոխանցում կատարեց և դպրոցի բակում ինչպես տեսնում եք նստարան չունեինք, մեկ նստարան ունեցանք, մյուսն էլ տնօրինությունը իհարկե կարգավորեց, նվիրեց, սա աճենք միասին ծրագրին է, Սոջինեի սերմեր ենք տնկում, կանաչ համայնքի մրցույթում մեր էկոակումբը հաղթող ճանաչվեց, նաև մենք գնացինք Դիլիջանի ազգային պարկ ճանապարհորդության, այստեղ եղջերուների բազմացման կենտրոն։ Ես որ արդեն մեզ այն որ ասում եմ, սա քանի տարվա աշխատանք այն փորձի մեջ ներկայացած է։ Այս մենակ վերջի տարվա նկարներն է, պատկերացնում եք, վերջի երկու, բայց վաղ եմ սկսել, չի եղել ցանց, հիմա դուք տեսեք, հիմա այստեղ մրցանակներն են, որոնք միայն այս վերջի տարվանն է, մասնակցություն բնապահպանական, ոչ մի հին բան չկա, ներքևին է իմ մրցանա, այս Competition Winners, սա Edwinning Klima 2020 մրցույթ էր հայտարարել Հայաստանից, մեր դպրոցը Վանաշենը, մեկի Աստղիկ Մարկոսյանի դպրոցը նստաններ շահեցինք, բնապահպանական, ահա, մեկ պլաստիկ, մեկ աշակերտ։ Հիմա հետևյալն ենք անում, դե ես տեսում հսկական աշխատանք են, տեսեք հլ ինչ են, ինչ է, հասկանում եք, ես սա աշխատանք է իրական, երբ ուսուցչի մրցույթին ասում են այնպիսի նախագիծ, հա սա անցյալ տարվանն է, սեպտեմբերի 10-ին համաշխարհային մաքրության օրը եղել, մենք հավաքել հանձնել ենք կամավոր գլխիկները առանձին, այս տեսանյութերն է, այս բնապահպաններից է մեզ հյուրեկել, Վանաձոր եկել Անի Խաչատրյանը, մենք երեխաներին տարել եմ ես իրեր պատրաստելու, էքսկուրսիաներն են, անգլերենով նկարում ենք տեսանյութեր, բնապահպանական ուղարկում մրցույթների, բոլոր իմ կայքում կա, երեխաներ էկոպայուսյակներ են գովազդում, ունեն, բռնում են, իմ էջում էստեղ տեղադրված է, հա սա արդեն շահացն է, չգիտեմ, այն ներկայիրազեկին, գուցե հնարավորությունն այնպիսին է, որ իմ մասնագիտականն է էստեղ արդեն իսկ օգնում, և իմ ամենամեծ նվաճումներ, երբ իմ աղջիկը ինչ է գրել, հա, ես ավելի սիրեցի բնությունը, այդքանից բավական էր, և մի խնդրանք էլ է, էստեղ վերջին իմ
աշխատանքը երևի շատ ավելի միտված էր հենց ներկայացնելու սրանքի մեկուագումբի սաներն են վերևին հենց էջում է ովքեր վիրավորներ են բոլորը հիմա վերադարձել են եւ վերջում աշխատանքս նվիրել եմ իմ հերոս Սրաչին այսքանն է երևի ավելի շատ ես վերջից պիտի գայի իմ երախտիկն էր սա վերջից որ գայի կհուզվեին հիմա Ես մանդատ ընդհատում ձեզ։ Ես տեսնում դուք հսկա աշխատանք եք կատարել։ Ես վերջին։ Այո, չեք բարձրացրվում։ Բայց կան մարդիկ, ում համար բարձրացրությունը երկրորդական գործառույթ է, նրանք ուղղակի հաճախ։ Իհարկե։ Ես ձեզ պիտի հետևյալն առաջարկեմ։ Դուք կարող եք ավելին անել, քան անում եք մեկ դպրոցի շրջանակներում։ Կան մարդիկ, ովքեր չգիտեն իսկապես որտեղից սկսել, ինչպես ավարտել։ Եթե ունեք Facebook-յան կայք էջ կամ ասացիք բլոգ ունեք, Փորձեք խումբ ունենք, այո։ Ահա, հիմա ձեզ առաջարկում եմ, գրեք ձեր Facebook-յան էջը, գրեք զրուցարանում ձեր էլեկտրոնային հասցեն։ Իսկ մեր մյուս ուսուցիչներն, ովքեր իսկապես տվյալ բնագավառում մասնագետներ են, ժողովուրդ, մենք պետք է կարողանանք իսկապես միմյանց հետ համագործակցել եւ աշխատել։ Վերջին երևի 2 տարին ինչ մեր հետ աշխատում եք, մենք մենակ դա ենք ձեզ կոչանում։ Փորձեք կապ հաստատել Նարինեի հետ։ Պետք չի, որ անպայման գնաք հասնեք հենց Վանաձոր, անկախ այն հանգամանքից, որտեղ եք ապրում։ Նարինե ջան, կարող ես խումբը հավաքել եւ գրել. «Այ հիմա այսպիսի մի ծրագիր ենք անում, չգիտեմ, հոկտեմբերի քանիսը կամ առաջիկա էս նոյեմբերի մեջ ինչ օր կա»։ Իմ մտքին այսպիսի մի բան կա։ Ես ծրագիրը կազմել տեղադրել եմ կայք էջում եւ մյուս ուսուցիչներ թող յուրաքանչյուր եթե դեմ չեք օգտագործեն։ Այն նման պարագայում ենք ունենանք իսկապես էկոլոգիական տեսանկյունից բանիմաց քաղաքացիներ։ Կարող եք դա անել։ Դե հենց հիմա։ Այո, իհարկե, ես դե միտք ունեի Zoom-ով միանալ, որովհետև շատ են անհատապես զանգում, ես երկու տեղ եմ աշխատում ու բավականին ծանրաբեռնված, բայց սիրով, ես պատկերացեք, հասցնում եմ, սա իմ հոբին է։ Սա, չգիտեմ, այն ես գրել եմ, չէ, բնություն սիրել նշանակում է հայրենիք սիրել։ Իմ համար այդ կարգախոսն է։ Դե հիմա ես գիտեմ, որ դժվար կլինի։ Ես ստեղծեք ձեր բլոգը, գիտեք, բլոգը։ Բամ չգիտեմ։ Դե որ մտած։ Գրեք ձեր էլեկտրոնային հասցեն։ Մենք կփորձենք ձեզ օգնել, որ դու կարողանաք ինի վերել համակարգը, դուրս գալ ձեր դպրոցի շրջանակներից եւ կարողանալ նաեւ ուղղորդել մյուս ուսուցիչներին։ Հա՞։ Շնորհակալ եմ, ներող կլինեք, էլի որ խնդիրներ առաջացավ տեխնիկական։ Այն հազար ներողություն, էլի։ Անիշ ցույց տվեցիք արժե որ մենք նայենք ու սպասենք։ Ես դադարեցեցի քիսելը, Նարինե ջան, գրում եք ձեր Սիրինեն չնայած կարծես թե ուղարկել եմ, բայց իմ կոչը պիտի լինի ձեզ։ Բոլորը ժողովուրդ միավորվում եք, մի սպասեք, խնդրում եմ որ վերևից մեկը ձեզ միավորի։ Տեսեք ինչ հսկայական աշխատանք կարող եք կատարել միասին։ Սա Նարինեի Eco Facebook-յան edge-ն է, այ հիմա կարող եք միանգամից միանալ, ես էլ սիրով կմիանամ։ Նարինե, շնորհակալ ենք ձեզ հսկայական աշխատանքի համար ու վստահ ենք, որ նման հայրենասեր խնդիր, ես այդ մարդկանց խնդ եմ կոչում, ովքեր իսկապես հսկա գործ են անում առանց գիտակցելու։ Նման հայրենասեր խնդիրը մեր երկիրը կարողանան այս ցանր վիճակից դուրս հանել։ Միացեք Նարինեին, մեզ էլ դիմեք, ինչով կարող ենք մենք միայն ձեզ կօգնենք։ Եվ յուրաքանչյուր անգամ, երբ որ կտեսնեք, որ Նարինե որևէ ծրագիր կա ձեր մտքին մեջ, որը հնարավոր է իրականացնել, կոչ արեք, դիմեք ձեր կայքի մեջ, թող մյուս մասնակիցներն է դիմեն, հա, իրականացնեն։ Այդ տեսեք, այդքան կազմակերպությունների անուններ տվեցիք։ Ես հիմա նստած մտածում եմ, արդյոք բոլոր ուսուցիչները գիտեն, որ այդպիսի ՀԿ-ներ կան, որ այդպիսի ՀԿ-ներ են աշխատում, որ այդպիսի ծրագրեր կան եւ այլն։ Փորձեք տեղեկատվությունը բարձրացնել ուսուցիչների եւ կապ ստեղծել։ Պետք չէ ամբողջ աշխատանքը սեփական ուսերի վրա տանել, բայց համատեղ արդեն աշխատելով շատ բաների կարող եք հասնել։ Շատ լավ, Նարինե Կայքեջին միանում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն ձեզ։ Եկեք լսենք, ձերքեր կան, Նայրային ենք պատրաստ լսել, Նայրա ջան, լսենք ձեզ։ Նայրա Ղազումյան, կարող եք բարձրախոսը միացնել, հետո Սյունե ջան, ձեզ կմիացնեմ։ Տիկին Հասմիկ, դուք եթե հարց ունեիք, հա, մի վարկյան կներեք, հազար ներողություն, ես էկրանը չեմ բացում, ճանապարհին եմ, բարև ձեզ, ողջունում եմ բոլորից, Սեդա ջան, ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այսպիսի հնարավորություն եք տալիս, որ
մասնակիցները եւ շահող արտահայտվեն եւ փորձի փոխանակումը ինձ թվում է ավելի կնպաստի որ մենք ավելի կատարելագործենք ներկայացրել եմ թանգարանը դպրոցում կրթական ծրագիրը ինչու թանգարանը դպրոցում ինքս ապրելով մարզում սահմանամերձ մարզում շատ հաճախ երբ որ երեխաներին ուզում ենք էքսկուրսիաներ տանենք մասնավորապես քաղաք դժվարությունների ենք հանդիպում որովհետեւ ոչ միայն գալիս են երեխաները, այլ նաև ծնողներն էլ պիտի իրենց ուղեկցեն եւ սա կրկնակի հավելյալ ծախս է առաջանում, որպեսզի երեխան ծնողը մոտ գտնվի թանգարանի, ես փորձեցի ստեղծել մի նախագիծ ծրագիր իրականացնել թանգարանը դպրոցում, որտենից երեխան միանա թանգարանին, հետո մենք դպրոցում կքննարկենք ինչ ստացանք ու ամեն շաբաթ կապվում ենք որևէ թանգարանի հետ, ասեմ որ ինքը գործող ծրագիր է եւ շարունակական բնույթ կրող։ Լսվում է իմ ձայնը։ Հա, ծրագիրը գործող, հա, շատ լավ։ Ծրագիրը գործող է եւ շարունակական բնույթ է գրում։ Մենք ունենք Facebook-յան փակում, հենց թանգարանը դպրոցում, որտեղ նախապես գրում ենք, թե որ թանգարանի հետ ենք հանդիպելու եւ սիրով հանրապետության տարբեր մարզերի սովորողներ, ուսուցիչներ, ինչու՞ չէ նաեւ ծնողներ, հաճույքով միանում են, քննարկում են կատարում։ Ընդհանուր ներկայացրած եմ եղել ծրագրի նպատակը, վերջնարդյունքները, այն ինչ որ սահմանված է եղել չափանիշները բոլոր ապահովելով, կցելով նկարներ, կցելով տեսասահիկը, ձայնագրությունները, ամեն ինչ, բայց հայտնվեցինք չպարքեվա տրվողների ցուցակում, երևի ամենավիրավորականը ինձ համար էդ է, որ փաստաթուղթը ինքը ֆայլը գնում էր չպարքեվա տրվողների ցուցակ։ Ես ինքս մասնակցել եմ ԱՊՀ երկրների մրցույթում, նախադպրոցականների մրցույթում ու տեսնելով թե դրսում ինչպես է արժևորվում մանկավարժը, անգամ չպարգևատրված մրցանակ չշահած մանկավարժը ինչ հիացմունքով, գոհունակությամբ, շողշողալով դուրս է գալիս դահլիճից, այ ես մենակ այդ կուզեմ, որ մանկավարժը հարգվի, սիրվի, անգամ եթե որևէ տեղ ինքը թերացել է, գոնե իմանա, ես 4 օր համառորեն զանգել եմ նախարարություն, 4 օր եւ պնդել եմ, որ ինձ ասեն, թե կոնկրետ որ չափանիշից եմ ես թերացել, այնուամենայնիվ պատասխան չեմ ստացել, 47.5 միավոր էր վաստակել իմ ծրագիրը, այդ է եղել իմ ստացած պատասխանը, չեմ հուսահատվում, ասեմ, որ շատ շուտով դրսի նույնիսկ կապեր ենք այսպես ճարել Սանկտպետերբուրգում գործող թանգարանների հետ, արդեն լայն հնարավորություններ ենք ստեղծել, դուրս են գալուց նաև միջազգային հարթակ եւ փորձելու ենք նաև մեր հայ փոքրիկներին, մեր երեխաներին ծանոթացնել դրսում գործող թանգարանների հետ։ Այսքանը երևի Սեդա ջան, եթե ճիշտ ասած ճանապարհին չլինեի, տեսասահիկով ավելի մանրամասն ցույց կտայի ծրագիրը, բայց բուն այությունը է եղել։ Նայերա, բայց մենք ձեզ չենք թողնում դեռևս գնաք։ Ամբողջական պատասխանը ինչ է եղել, մեզ հետաքրքրի ծրագիրը գրավիչը։ Թանգարան այցելելը կարևոր է, բոլորս է հասկանում ենք ինչ է նշանակում այո, մարզերից, գյուղերից գալ հասնում, եթե ձեզ թվում է Երևանը բնակները վազելով են գնում, պիտի ասեմ, որ չէ, դա էլ է կազմակերպել, տանել, բերելը բավականին դժվար է։ Հիմա, դուք ասացիք խումբը փակ է Facebook-յան։ Հնարավոր է բացել ուրիշների համար։ Ես կարողացա ճիշտ ասած, ես խալվեցի, երևի որ սկզբից փակ ստեղծեցի, հետո ինչքան փորձեցի չկարողացա, եթե որևէ մեկը կկարողանա ինձ օգնի, որ փակ խումբը բացենք, մեծ սիրով կբացեմ։ Անի, Հայկանուշ, կարող ենք օգնել, դուք եք մասնակից։ Այո, ես ասեի, Facebook-ով փորձենք աշխատել, երևի կարող ենք։ Եղա, շատ բարի։ Ահա, Անին ձեր հետ կապ կհաստատի կօգնի։ Երկրորդը, փորձեք ժողովուրդ, դուք սկսում եք հետաքրքիր ծրագրեր, մեծ գաղափարներ եք մեջը դնում ու փոքր շրջանակ եք վերցնում, բացեք խումբը, մեծացեք շրջանակը, փորձենք նաև դիմել բազմաթիվ թանգարաններ, օրինակ Վատիկանի թանգարանը բաց է, գիտեք, օնլայն կարող եք այցելություն կազմակերպել ձեր երեխաների հետ, կամ բազմաթիվ թանգարաններ, որոնք եթե դուք կոլեկտիվ հայտ ներկայացնեք եւ ասեք, որ դպրոց է եւ կրթական ծրագիր է, մի անգամից ձեզ կհրավիրեն, հատուկ հղում կտան եւ կգնաք այդ թանգարանները։
Ահա, շատ բարի։ Ծրագիրը ու փորձեք ներառել շատերին, շատ ուսուցիչների, չեմ ասում ծնողների, ուսուցիչների եւ միասին թանգարանային այցելություններ կազմակերպեք։ Հիանալի գաղափար է, հա։ Հրաշալի կլինի։ Մի էսպիսի առաջարկ եմ։ Այ հիմա դուք ասում եք, ես պատկերացեցի, որ ինչ-որ շրջանից երեխաներ են գալիս, չգիտեմ, Երևան կամ գնում են Գյումրի, ինչ-որ թանգարաններ կամ չգիտեմ ուր են գնում թանգարան։ Փորձեք կապ հաստատել, օգտագործեք մեր հարթակը, ձեր անձնական ծանոթությունները, եթե ունեք։ Ենթադրենք գալիս եք Երևան, կապ հաստատեք, չգիտեմ, տարական դպրոցի աշակերտներ են, Աստղիկը խոսեց Աստղիկի հետ կամ որևէ այլ ուսուցիչի, ասեք կլինի միասին գնանք թանգարան այցելության եւ աշակերտների թանգարան այցելությունից հետո նստենք, չգիտեմ, որևէ տեղ եւ աշակերտների համար մի հատ մրցույթ կազմակերպենք կամ քննարկում կամ դերախաղ։ Կապեք մեր երեխեքին իար հետ։ Փորձեք հնարավորություն տալ շփվեն իար հետ։ Սա էլ է հետաքրքիր։ Շատ լավ։ Ուրիշ հարցեր կան Նաիրային, ինչ եք կարծում, ինչ բաց թողեցի։ Եկեք Սոնայի եւ Սիրինեի ձեռքերի բարձրախոսներ միացնեմ, եթե Սիրինե ջան ձերը Նարինեի հետ է կապված, սպասենք։ Սոնա, եթե ձերը Նաիրայի ներկայացածի հետ է կապված, լսենք։ Հարցերը Նաիրայի հետ, որ ասացիք համագործակցել մեր դասվարների հետ, հիմա մենք Նաիրայի համագործակցություն ունենք, ես ներկայացնում Մայրաթոր Սուպերմարկետների օրնական դպրոցը 3-րդ դասարան։ Եվ նամակ են անցնում երեխաները, գործնական որպես աշխատանք, իրենք նամակ են գրում Իջևանի թիվ 4 դպրոցի 3-րդ դասարանի, այսինքն Նաիրայի աշակերտներին, ու գնացին փոստ, ուղարկեցին նամակները, Նաիրայի աշակերտները պետք է պատասխանեն, ու փորձել են կապ հաստատել, որ հետագայում էլ արդեն երեխաները կարող են հանդիպել, շարունակել նամակագրական կապը, եւ եթե հնարավոր լինի նաեւ հանդիպեն ընկերանը։ Եթեք, ասա նշանակում ուսուցիչներն աշխատում են, փոփոխություններ են իրականացնում։ Շատ լավ։ Այստեղ Նաիրային հարցեր ուղված հղումը կդնեք խմբի։ Նաիրա ջան, փորձեք հղումը դնել, անեն ձեզ կոգնի խումբը բացեք, որպեսզի այն ավելի մեծ լինի եւ կարողանանք ներառել շատ մարդկանց, եւ ցանկության կամ հարցերի դեպքում փորձեք մեզ դիմել, փորձենք անպայման օգնել։ Կեցեք։ Հիմա կարծես թե այլ մասնակից չունենք այս պահի դրությամբ, կուզեմ ամփոփել, արդեն մոտավորապես 1.5 ժամ, 1 ժամ 40 րոպե խոսում ենք, աշխատում ենք այդ ուղությամբ եւ լսել ձեր հարցերը։ Սիրինե ջան, լսենք ձեր հարցը։ Իմս հարց չէր, իմս թանգարանների հետ կապված, շատ օգտակար կլինի այդ օնլայն հանգարանները, շատ կիրառելի են Սեդա ջան, դասղեկի ժամերին էլ դա ենք իրականացնում, հատկապես այս համավարակի դեպքում երեխաները հաճույքով, մենք այդ հարթակով կարողանում ենք մտնել Էրմիտաժ եւ ամեն մի պաստառի առաջ, մի կներեք պաստառ չներեք, կտավի առաջ կանգնել, ուսումնասիրել, հետո առաջադրանք երեխաներին, որ ներկայացնեն այս հեղինակների այլ կտավները, եւ այնպես են երեխաները ակտիվ մասնակցում, որ հետագայում կարող է համացածում ուղակի այդ խառը նկարները հավաքենք դնենք, երեխաները արդեն սկսեն ճանաչել, որը ում կտավի գործն է, ոչ թե կոնկրետ այդ նկարը, որը մենք տեսել ենք, ծանոթացել ենք այդ կտավը, այլ արդեն հեղինակի ձեռագիրն են ճանաչում իրենք, կարողանում են անծանոթ նկարը նույն հեղինակի կռահեն, որ դա այդ նույն հեղինակն է, այնպես որ դասխեկի ժամերին դա շատ կիրառելի է եւ շատ լավ ծրագիր է։ Ինչ վերաբերվում է Նարինեի, ասեմ, որ մեր ամենաակտիվներից է ինքը, ասեմ, որ առանց տարածք ունենալու էկոակումբային աշխատանք վարելը շատ դժվար է, առանց տարածքի, առանց խմբի, եւ այսպես ես աղվերանում իթվինիգի ծրագրի սահմանում Նարինեի հետ հանդիպեցի եւ տեսնում եի, թե ինչպես է ինքը հեռախոսով, հեռավար ձևով համակարգում իր ակումբի աշխատանքները երեխաների հետ, դա շատ ողջունելի է, այսինքն ոչ միայն թղթի վրա գրել, ներկայացնելն է դա, այլ նաեւ անվերջ աշխատելը։ Այ եթե մենք ամեն համայնքում ունենանք տարական դպրոցում աստղիկներ, բնագիտական մասնախմբում ունենանք Նարինեներ, մենք ոչ մի խնդիր չենք ունենա։ Դա է ուզում ասեմ, որովհետեւ իրոք նվիրյալ մարդիկ են եւ ինձ թվում է այստեղ հավաքվածները բոլոր նվիրյալներ են իրենց գործին։ Շնորհակալություն, որ նման օր պարգևեցիք մեզ, միմյանց հետ եւս մեկ անգամ շփվելու եւ փորձի փոխանակում իրականացնելու։ Սա է ընդհանրապես ուզում ասել, շնորհակալություն։
Sizin de gidek, ինձ թվում է մենք ունենք այդպես նվիրյալներ։ Մենք ուղղակի յանք չենք ճանաչում։ Շատ ունենք, շատ։ Այո, ինձ թվում է մենք ունենք ու յար չենք ճանաչում։ Հիմա մեր մաքսիմում խնդիրը պիտի լինի միավորվենք։ Լսենք Նարինեին։ Նարինե ջան, միացեք բարձրախոսը։ Շնորհակալություն Տիկին Կոսյան։ Շնորհակալ եմ։ Ի դեպ ասեմ, գուցե էլի ուսուցիչներին հետաքրքիր լինի, ես նաև Viber-ի խմբում ենտեղ հեշտ է համակարգել, առաջադրանքներ տալը, ուղարկելը, դա էլ է հեշտ։ Միասին օգտագործում ենք այդ հարթակը։ Էլի ուս, հա, եւ նաև մրցույթ է հայտարարվել, իհարկե շնորհակալություն Տիկին Կոսյան, որ նաև այդ մեր տեսական գիտելիքները ամբարում եք։ Նաև արդեն անցել ենք տեսանյութերին, պաստառների, նախագծերի մրցույթ է հայտարարվել եւ մասնակցում ենք։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Ես կարող եի սուսուփուս ուղարկել իմ տեսանյութերը, չէ՞ մրցույթի։ Չեմ արել, շատ շուտ նկարել ենք, երեխաներն են նկարել, ես աղվերանում էի դեռ։ Ու այդ նյութերը ես դրել եմ Էկո ակումբի խմբում, որովհետեւ շատ ուսուցիչներ դեռ վաղուց հետաքրքրվել են այդ իմ աշխատանքով։ Այսինքն նույնիսկ ես չեմ էլ խուսափել, որ գուցե լինեն ինձ հետ մրցույթում մասնակցողներ։ Ես այդպես եմ էլի աշխատում, ուզում եմ, որ օգտակար լինեմ, որ իրենք, չգիտեմ, տեսնեն ես ինչ եմ արել, մի բան էլ ուրիշ իրենք անեն։ Ես չեմ մասնակցել ինքնուրույն ու կարող էի դա էլ անել, բայց ամեն ինչ թափանցիկ է ու կխնդրե Էկո ակումբում գունե ամենավերջին նկարը տեսնեք, դա որ տարեթվին է դրած, դա բավականին նոր է ստեղծվել խումբը, այնպես որ վերջին տարիների աշխատանքն է դա։ Շնորհակալություն շատ։ Ենք ուզում ենք, որ ձեր աշխատանքը, հիմա մենք տեսնում ենք, թե դուք ինչ նվիրալ եք, մենք ուզում ենք, որ դուք համակարգեք և ոգևորեք, ինչպես ասում եմ, վառեք մեր այլ ուսուցիչներին, հա, այսպես ոգևորեք մյուսներին, դրա համար պետք է որ կապերը հաստատեք։ Հա, ես ասեմ, լոռու մարդու դպրոցներ կան, որ ակտիվ են, 18-ը, 30-ը, նույնիսկ դասվարներ ունենք իրենց փոքրիկ գանձերով, ու նույնիսկ ATP-ի հետ թող համագործակցեն, որովհետև վերջերս փոխնախարարի հետ պայմանագիր կնքվեց Ջիմ Պեպելյանը, որը հովանավորում է ATP-ին, իրենք կարծես թե արդեն վճարում են այդ ուսուցիչներին մայիս ամսից, այսինքն եթե լինեն նվիրյալներ, լավ աշխատեն, չգիտեմ ձևաչափ, որովհետև ես չեմ վճարվում, որովհետև չգիտեմ իրենց պահանջներն ինչեր են, ATP-ն հզոր կազմակերպություն է, ինք ամեն ինչ անում է, միայն Հայաստանի բնությունը պահպանի։ Նույն մի լավ բան էլ ասեմ, ու ամբրանը երբ գնացել են եղջերուների պահպանման բազմացման կենտրոն, մի համեստուհի աղջիկ կար, իհարկե ընկեր Մարգարյանը բերել էր միասին, ուրեմն ասում է իր մայրիկը հանգանակություն է կազմակերպում ԱՄՆ-ում, որ Հայաստանում կարողանան օգնել տարբեր ծրագրերի եւ կրթությամբ եւ ծառատուն եւ այլն, եւ ինչ է խնդրել, զանգել է ընկեր Մարգարյանին, ասել է կլինի իմ աղջիկը գա Հայաստան ու ինքը կամավորություն անի ձեզ մոտ, ամբրանը կլինի ձեզ համար գործեր, մենք պիտի այսպեսին լինենք։ Եթե ես նման պատմություն, եթե նման երեխաների հետ շփվում ենք, ո՞նց մենք Հայաստանից ապրողը, եթե դրսից կարողանում են այդքան մեզ համար չարչարվել, բա մենք ո՞նց չաշխատենք այստեղ։ Ես վստահում այս հանդիպումից հետո բավականին ձեր խումբը մեծանալու է, եւ օրինակ մյուս տարի, երբ որ արդեն ունենանք նման հանդիպում, կգան ու կասեն, այ մենք տեսանք Նարինեն ինչ էր արել ու որոշեցինք Նարինեի հետ միասին այսպեսի մի մեծ ծրագիր իրականացնենք։ Այնպես որ շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ շատ։ 1000 ներողություն սկզբի տեխնիկական խոտանի։ Նարինե ջան, հանգիստ եղեք։ Մենք տեխնիկայի հետ ենք աշխատում, իսկ դա լինում է։ Ես ուզում շնորհակալություն ձեզ հայտնել։ Եթե այլևս հարցեր չկան, ես տեսնում որ մոտապես 55 ուսուցիչներ Հայաստանից, լավ, մոտ 50, եթե կազմակերպիչներին դուր չհաշվեմ, այսպես նստած ու շատի լսում են ինչ էր կատարում։ Շնորհակալություն ձեզ ժողովուրդ։ Դա նշանակում է ձեզ հետաքրքիր է ինչ է կատարվում, ինչպես կարելի է մեր երկրի կրթական համակարգը զարգացնել։ Ես վստահ եմ, որ տարեց տարի այդ ծրագրերը շատանալու են, բազմաբովանդակ են դառնալու, գուցե նախարարությունը իր պահանջներն ավելի կհստակեցնի, մենք էլ կարող ենք օգնել նախարարությանը ավելի հստակեցնելու, ասելու թե ինչ ենք ուզում եւ ինչպես կարելի իրականացնել այս ծրագրերը։ Վստահ եմ, որ այս տեսաձայնագրությունը որ տեղադրենք, նրանք, ովքեր չեն տեսել, չեն մասնակցել, նրանք էլ շատ էսպես կոգևորվեն, կհասկանան, թե ինչ պայմաններ են պետք, ինչ է անհրաժեշտ իրականացնել։
նրանք ովքեր չեն շահել, չեն հիասթափում, փորձում են անպայման ծրագրերը կատարելագործել, զարգացնել, փոփոխությունների ենթարկել, գտնել նոր գործընկերների, մեծացնել համագործակցության շրջանակը և հաջորդ տարի անպայման կրկին դիմել։ Դե ինչ, շատ-շատ շնորհակալություն ձեզ, ձեզ մաղթում եմ բարի, առողջ, ինչ ասեմ, երեկո, լավ մնացեք, մինչ նոր հանդիպում, մյուս հանդիպումը նվիրված կլինի արդեն նոր մեթոդ սովորելուն, մենք շարունակելու ենք ամեն ամիս, գուցե արդեն նոյեմբերի կեսից 22 անգամ ամիսը հանդիպել նոր մեթոդներ սովորելու համար, ցտեսություն։